Բարակ, համեղ, հյութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, այս տարի ես և Գոռը առաջին անգամ ենք ձեզ հանդիպում և դա հիանալի առիթ է ևս մեկ անգամ բոլորի ամանոր ու սուրբ ծնունդը ևս մեկ անգամ շնորհավորելու համար։ Այո, առաջին անգամ ենք ձեզ հետ հանդիպում սիրելի հեռուստադիտողներ, բայց միասին դեռ հանդիպել ենք, տոները նշել ենք, բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ, բոլորից ես էլ եմ շնորհավորում սուրբ ծննդի և ամանորի կապակցությամբ, մաղթում ենք, որ այս տարին չգիտեմ, յուրահատուկ տարի լինի, Վարդու, ինչ կասես։ Դա արդեն մաղթել էին, մի հատ նենց բան մաղթի, որ չէին ասել։ Ես յուրահատուկ տարի չէի մաղթել։ 31-ին ասեցիր մաղթում եմ, որ յուրահատուկ տարի լինի։ Ես ճիշտ ասած 31-ին մաղթել եմ, որ անվճար Wi-Fi-ներ շատ լինեն, այնպես որ ես հիշում եմ, ինչ եմ մաղթել, դու հիշի ինչ եմ ասա, յուրահատուկ տարի եմ մաղթում, կարծում եմ տարին սկսելը մեզ հետ շատ լավ է, որովհետև մեզ հետ էլ կշարունակվի։ Այո, իհարկե օրացույցը մեզ հուշում է, որ տոներն արդեն անցել են, բայց մեզ մոտ դեռ տոնական տրամադրություն է տիրում։ Իդեպ չինական նոր տարին հունվարի վերջում է նշվելու։ Բուդդայական կրոնի հետևորդներն ամանորը նշելու համար պետք է սպասել մինչև փետրվար։ Գուցե տարօրինակ հնչի, բայց նրանք դիմավորելու են ոչ թե 2014 թվականը, այլ 2558 թվականը։ Հուդայականների մոտ էլ 5774 թվականն է նշվում։ Ես գիտեի ամերիկացիներն են մեզանից առաջ, բայց փաստորեն նրանք ավելի առաջ են մեզանից։ Դու էլ երկու թիվ սովորել էիր դպրոցում, փաստորեն մինչև 5774-ը դպրոցում անցել եք, Վարդուի։ Դուք չեք անցել։ Ապրես, չէ, մենք մինչև 10 ենք հաշվում եւ վերջ։ Բայց հետաքրքիր է, կարելի է զանգել բուդդայականներից մեկին եւ հարցնել ապագայում մեզ ինչ է սպասում, չէ՞։ Նրանք ապագայում են, մենք 2014-ին ենք եւ այս կենսաթոշակները, որ պահում են վերջը տալու են, թե չէ։ Կարելի է իմանալ, ենթադրենք մեր երեխաները ինչ են անելու հետ։ Վատ միտք չէ։ Մարդիկ առաջ են։ Այժմ անցնենք աշխարհի այն հատվածին, որի բնակիչները օգտվում են հենց մեր օրացույցից, որից մենք ենք օգտվում։ Ուրեմն տոներից հետո Տոկիոյի սրճարաններից մեկն իր հաճախորդների համար հարմարավետ ննջարան է պատրաստել։ Իդեպ տղամարդկանց մուտքն այնտեղ արգելվում է, էլի կանանց համար, փաստորեն, մոտ $1.5 վարձավճարի դիմաց կանայք կարող են ուտելուց հետո 10 րոպե քնել։ Սրճարանի ծառայություններից հաճիկով օգտվում են մեծակայքում գտնվող գրասենյակների աշխատակցուհիները, ովքեր նշում են, որ անգամ 10 րոպեանոց հանգիստն իրենց օգնում է վերականգնել ուժերը։ Ես հաճիկով կայցել եմ այդ սրճարանը ամեն աշխատանքի Փաստորեն Տոկիոյում գլուխ պահելուն արդեն ասում են հանգստանալ։ Ինձ ամենաշատը դուր եկա, որ տղամարդկանց մուտքն արգելվում է այնտեղ։ Ոնց, լավ չէր, որ տղամարդիկ էլ լինեին։ Չէ, 10 րոպեով։ 10 րոպեով չէին քնել այդ դեպքում։ 2013-ին սկսած վազքը 2014-ին ավարտվել է Ավստրալիայի տարեցամուսինների մոտ։ 68-ամյա տղամարդու եւ 64-ամյա կնոջ մարաթոնյան վազքը համաշխարհային նոր ռեկորդ է սահմանել։ Անցած տարի ամեն օր վազելով մարզված տատիկն ու պապիկը Ավստրալիայի մի ծայրից մյուս ծայրն են հասել։ Մի տարի վազել են մարդիկ զբաղվում։ 15000 կիլոմետր են նրանք անցել։ Նպատակին հասնելու համար ամուսինները հետևել են խիստ դիետային եւ դիմակայել են եղանակային անակնկալներին։ Շատ նպատակասլաց տատի ու պապի են, կարծում եմ իրենց երիտասարդությունը անցել է նաև այդպես ակտիվ, ինչպես քոնն է, պարուհի ես, դու կարող ես անվերջ վազել, Վարդուի։ Օրինակ ավստրալիացի տատիկից ու պապիկից, մարդիկ տարիքները առել են, բայց 1 տարի վազել են։ 2013-ից 14։ 68 տարեկանում հասնեմ, եթե պարելուց բան չստացվի, կհաստատ ասեմ վազել։ Այսպեսի մի բան կա, ասում առավոտ որոշեցի դուրս գամ վազել, 2 րոպեից մի բան եմ մոռացել, հետ եք, ասում մոռացել եմ, որ շատ գեր է եւ 2 րոպեից ավել չէի կարող վազել։ Ինձ թվում է, այստեղ չի տարբերվում, տատիկով է, պապիկով է։ Ես հստակ տարբերում եմ, եթե պլանում են կողմ է գնում։ Վերջերս եղանակը ողջ աշխարհում բավական արտասովոր դրսևորումներ է ունենում։ Ձյուն արևաշող Եգիպտոսում եւ Հունաստանում, սառցամանիք Միացյալ Նահանգներում։ Բավականին չէ ցուրտ է այնտեղ եւ մարդիկ անգամ -71 է, եթե չեմ սխալ։ Երեք ես նայում եմ, ինչ որ անգամ շատ վատ դեպքեր են գրանցվել Ամերիկայում։ Կարծում եմ աշխարհը խառնվել է իրար, մեր մոտ էլ է ցուրտ։ Բացի Գլենդելից, ինչպես միշտ։ Հա, որովհետև այնտեղ միշտ ինչ որ դրախտային տաք եղանակ է։ Այո։ Եղանակային տարօրինակ դրսևորումներից պատմության մեջ մնացել է հատկապես 1485 թվականի հունվարին Ռուսաստանում դիտված շոկը, երբ ծաղկել են այգիները, բայց մարտին վրա է հասել ուշացած ձմեռը եւ ոչնչացրել վաղաժամ գարնան հետքերը։ Իսկ Գերմանիայում ձյուն է տեղացել 1634 թվականի հուլիսին։
Սևծովն ամբողջությամբ սառել է 401, 1011 եւ 1620 թվականներին, իսկ 1620 թվականին սառել է միջերկրական ծովի Գենուային մոտ գտնվող հատվածը։ Անոմալիաները միշտ եղել են, բայց ինձ հետաքրքիր է, Սևանը երբևէ սառել է, թե ոչ։ Ես չգիտեմ ամբողջական։ Կարելի է Գագիկից հարցնել մի օր։ Մի օր կհարցնեն Գագիկից, բայց մեզ մոտ էլ չէ, այս տարի արտասովոր ցուրտ է, արտասովոր ձմեռ է եւ կարծում եմ որ 45 տարի հետո գուցե մեր թորները նստած առավոտյան ծրագրին կասեն, որ 2014-ը պատմական ցրտի ձմեռ էր։ Բա ինչով դա պետք է հիշեն, որ շատ վատ էր ցուրտ էր, հա, հազիվ էինք աշխատանքի հասնում։ Մենք հիշում, որ 1011 թվականին նշում ենք, որ մի լավ բան չենք անի, որ լավ բանով հիշենք։ Մինչ օրս երկրագնդի ամենացուրտ բնակավայրը համարվում է Յակուտյան, այնտեղ դիտվում է մինչև -71 աստիճան։ Մեզ մոտ էլ այս ձմեռը հավանաբար պատմական կդառնա, ինչպես Գոռը ասաց, սովորականից բավականին ցուրտ էր։ Դե ինչ, կարծում եմ, որ ես ինչ ասում եմ, դու այդ բանին չես համաձայնում, հետո համաձայնվում ես։ Դե մի քիչ համաձայն եմ քեզ հետ։ Մի քիչ աղջկական ես, մտածում անգամ գործի ժամանակ, աշխատանքի ժամանակ, մի քիչ չհամաձայնում եմ, չեմ ու չում անեմ, հետո լավ քո ուզածը թող լինի։ Չեմ ու չումով ես կարծում եմ, որ Զարան մի քիչ ուշանում է այսօր եղանակի տեսության լուրերով, բայց շարունակենք լուրերը աշխարհից, հետո Զարան կմիանա։ Կճշտենք։ Այո, Ամերիկայի հարավային Կարոլինա նահանգի կենտրոնաբանական այգիներից մեկում տարօրինակ ընտանիք է կազմվել։ Ուրեմն Հանամա անունով օրանգուտանը փախել է իր վանդակից ու բնակություն հաստատել, գիտես որտեղ է հաստատել բնակություն, նորածին վագրների մոտ։ Վայ։ Կապիկը խնամում է կորյուններին եւ խաղում նրանց հետ, ավելի ճիշտ, առյուծի ձագերին։ Սերգեյ Դանելյան։ Չէ, վարդուի, մենք այս բանը տեսնում ենք։ Ինձ թվում է այս կապիկը անցած տարի եղել է Խոպանում, սա իր ձագերն են եւ խիղճը չի տանջել գնացել է։ Շատ լավն է։ Նրանց մոտ։ Կենտրոնաբանական այգու աշխատողները ցավով նշում են, որ հուզիչ ընտանիքը կարող է շուտով բաժանվել, երբ առյուծի ձագուկները մեծանան։ Մեծանան, ասեն, ես իմ պապան չի մեծտեղից դուրս։ Այո։ Իսկ Չինաստանում պատրաստվում են ստեղծել աշխարհի ամենամեծ քաղաքը 42 միլիոն բնակչությամբ։ Այն շուրջ 26 անգամ ավելի մեծ կլինի, քան Լոնդոնն իր արվարձաներով եւ կստեղծվի 9 քաղաքների միացման շնորհիվ այդ քաղաքը։ Նոր հսկա քաղաքում կառուցվի նաեւ արագընթաց երկաթգիծ, որպեսզի հնարավոր լինի քաղաքի մի ծայրից մյուսը հասնել 1 ժամվա ընթացքում։ Մեր քաղաքը շատ փոքր է, բայց մենք էլ 1 ժամվա ընթացքում ենք հասնում մի քաղաքի ծերից մյուս ծերը, ոտքով իհարկե։ Այո, ամեն դեպքում լավ միտք է։ Առայժմ աշխարհի ամենախիտ բնակեցված քաղաքը Շանհայն է, այնտեղ ապրում է ավելի քան 24 միլիոն մարդ։ Աշխարհի ամենամեծ տարածք ունեցող քաղաքը Սիդնեյն է։ Եվ կարծում եմ, որ կարելի է երկու տեղներ այցելել, որպեսզի հիշել եւ դու երկու տեղն էլ այցելած մարդու տպավորություն եմ թողնում։ Չէ, անունից ես ասում։ Չէ, ուղղակի խորհուրդ եմ տալիս հերոսներին։ Չէ, Սիդնեյ։ Ոչ։ Մաղթում եմ, որ այս տարի յուրօրինակ տարի լինի քեզ համար Արտոյ ջան։ Ամենաերկար քաղաքը Մեխիկոն է։ Այն ձգվում է 200 կիլոմետր։ Ամենափոքր քաղաքը Խորվաթիայի Խում կոչվող քաղաքն է։ Այնտեղ բնակվում է ընդամենը 25 մարդ, ոնց կարող է 25 մարդ։ 25 մարդ քաղաքում շատ տարօրինակ է ինձ համար։ Սա քաղաք է, որտեղ քաղաքապետը նաև գազի տեսուչն է։ Սա միակ քաղաքն է, որտեղի բնակիչը կարող է ասել, ախպեր մտի քաղաք, ասա Հակոբին, սա քաղաքի բոլոր քաղաքի ինձ ճանաչում է։ Այս բան կարծում եմ պետք է Զարային միանան, քանի Հակոբները մեզ չեն միացել։ Ողջույն Զարա։ Ողջույն սիրելիները։ Շնորհավոր քո տոները Զարա ջան։ Ձերը նույնպես ձեզ ցանկանում եմ ամենայն բարիք այս տարի։ Շնորհակալություն։ Ինչ եղանակ է մեզ սպասվում։ Հիասքանչ։ Լսենք հիասքանչ լուրեր։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքը այսօր կշարունակի գտնվել բարձր ճնշման դաշտի ազդեցության գոտում, ինչով պայմանավորված սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արևելյան դաշտում եւ նրա նախալեռնային գոտիներում փոփոխական մառախուղը կպահպանվի, մառախուղից առանձին հատվածներում հնարավոր է նաեւ թույլ ձյուն տեղամ։ Հանրապետության գրեթե բոլոր ճանապարհներին կդիտվի մերկասառույց, օդի ջերմաստիճանի էական փոփոխություն չի սպասվում։ Արցախում կդիտվի առանց տեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը սպասվում է 5 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում եւս առանց տեղումների եղանակ է սպասվում, Մեղրիում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 0, Կապանում գիշերը 7 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաք եւ Գորիսում գիշերը կլինի 6 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Վայոց-Ձորի մարզում նախալեռնային հատվածում սպասվում է նաև մառախուղ, Ջերմուկում գիշերը կգրանցվի 15, ցերեկը կլինի 3 աստիճան ցուրտ, Եղեգնաձոր քաղաքում գիշերը սպասվում է 8, ցերեկը 5 աստիճան ցուրտ։
Գեղարքունիքի մարզում տեղումներ չեն սպասվում, Մարտունիում գիշերը կգրանցվի 11 աստիճան ցուրտ ցերեկը կլինի 2 աստիճան տաք, Գավառում գիշերը 15 աստիճան ցուրտ ցերեկը 3 եւ Սևանում գիշերը կլինի 9 աստիճան ցուրտ ցերեկը 0-ին մոտ կլինի։ Կոտայքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ նախալեռնային գոտում թույլ մառախուղ։ Հրազդան քաղաքում գիշերը կլինի 18 ցերեկը սպասվում է 7 աստիճան ցուրտ, Աբովյանում գիշերը կլինի 12 ցերեկը նույնպես 7 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում փոփոխական անպամացություն սպասվում է ցերեկային ժամերին կնկատվի նաև անպամացության նոսրացում։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 9-ից 10 ցերեկը կլինի 4-ից 5 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում գիշերը կգրանցվի 9-ից 10 ցերեկը 4-ից 5 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում լեռնային գոտիներում սպասվում է առանց տեղումների անամպ եղանակ։ Նախալեռնային գոտում փոփոխական մառախուղը կպահպանվի։ Աշտարակ քաղաքում գիշերը կլինի 10 ցերեկը սպասվում է 4 աստիճան ցուրտ, Ապարանում գիշերը կգրանցվի 16 ցերեկը 4 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ, Իջևանում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ ցերեկը կլինի 6 աստիճան տաք, Դիլիջանում գիշերը կգրանցվի 5 աստիճան ցուրտ ցերեկը սպասվում է 10 աստիճան տաքություն։ Լոռու մարզում Վանաձորում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ ցերեկը 5 աստիճան տաք եւ Տաշիրում գիշերը կլինի 18 աստիճան ցուրտ ցերեկը 4 աստիճան տաք։ Շիրակի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, Գյումրիի հատվածում հնարավոր է թույլ մառախուղ, ճանապարհներին մերկասառույց կլինի։ Գյումրիում գիշերը սպասվում է 20 ցերեկը 10 աստիճան ցուրտ, Աշոտսկում գիշերը 22 ցերեկը 10 աստիճան ցուրտ։ Իսկ այժմ անդրադառնամ Մայրաքաղաքին։ Մայրաքաղաքում այսօր սպասվում է փոփոխական անպամացություն, ցերեկային ժամերին կնկատվի անպամացության նոսրացում։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 95% է, մթնոլորտային ճնշումը 675 մմ սնդիկի սյուն։ Գեոմագնիսական դաշտը այսօր կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը կլինի 10 ցերեկը սպասվում է 5 աստիճան ցուրտ, Ավանում գիշերը կգրանցվի 11 ցերեկը 7 աստիճան ցուրտ։ Ձեզ հաճելի օրեր եմ մաղթում, տաք եղեք։ Հաջողություն։ Ես խոսում եմ եւ լուսանկարում։ Ես նկարում եմ եւ խոսում։ Ես խոսում եմ եւ պտտում։ Ես խոսում եմ եւ պտտում։ Ես խոսում եմ եւ խոշորացնում։ Samsung Galaxy S4 Zoom։ Շնորհակալություն հայտնենք Զարային, որ դրսում ցուրտ է, բայց նա ամեն դեպքում ժպիտով է հայտնում այդ լուրերը մեզ։ Այո, շնորհակալություն Զարային, այսպեսի եղանակ է մեզ մոտակայում ներողություն սպասում, իսկ մենք խոսենք այս պահին հայտնիների մասին, իմ սիրած դերասանուհի Սկարլետ Յոհանսոնի մասին։ Հոլիվուդյան դերասանուհի Սկարլետ Յոհանսոնը հայտարարել է, որ պատրաստվում է փորձել իրեն ռեժիսորի դերում։ 29-ամյա դերասանուհին արդեն 2 գրքի էկրանավորման իրավունք է ձեռք բերել։ Դերասանուհին խոստովանել է, որ 12 տարեկանից երազում է դառնալ ռեժիսոր եւ այժմ զգում է, որ ունակ է իրականացնել իր երազանքը։ Յոհանսոնը ստեղծել է նաեւ երաժշտական խումբ, որի անդամների հետ այժմ աշխատում է առաջին ալբոմի վրա։ Այսպես գործունեություն է ծավալում։ Հետաքրքիր է, երբ դերասանական ինչ-որ տարիներ կա, որ ավարտվում է, սկսում են կամ ռեժիսորայով են զբաղվում, կամ սկսում են երգել։ Կամ էլ պրոդյուսեր են դառնում։ Իսկ մեզ մոտ ով պարտքի տակ է ընկնում, սկսում է բարեխումբ բացել ու տենց ռոստակել։ Դու այդպես դարձար գիտությունների տեխնացի բարի մեջ։ Դե կներեք։ Հայտնի մարդիկ բոլոր ժամանակներում էլ առանձնացել են իրենց տաղանդներով ու տարօրինակությամբ։ Տարօրինակ վարքով տարբերվում էր նաև իսպանացի սյուրռեալիստ Սալվադոր Դալին։ Նա շատ էր սիրում ճանճերին, որոնց ձանձրացնող այդ տզոցը նրան ոգեշնչում էր։ Այո, Վան Գոգը ականջը չկար մարդու, իսկ Մոցարտը դառնում էր այսպես նա սինդրոմ ուներ իր մեջ, որ իրեն թվում է անընդհատ, այո, իրեն հետապնդում են իտալացիներ։ Եւ ուզում են թունավորել։ Այդ ճիշտ ասած այդ սինդրոմը հիմնականում աղջիկների մոտ է լինում, եւ իրենց թվում է թե իտալացիները իրենց հետապնդում են։ Մանավանդ Ռուսաստանում հետապնդում են կովկասիները, բայց իրենց թվում է թե իրենց իտալացիներն են հետապնդում։ Շոպենհաուերը շատ էր բարկանում եւ հրաժարվում էր վճարել հյուրանոցային վճարները, երբ նրա անունը 2 պ-ով էին գրում։ Իսկ Ալեքսանդր Դյուման պատվվածքները գրում էր միայն երկնագույն թղթի վրա, բանաստեղծությունները դեղինի, հոդվածները վարդագույնի։ Հետաքրքիր է, երբեք երևի չէր խառնում այդ գույները։ Իսկ Ֆրանսիայի նախկին առաջին տիկին Կարլա Բրունին չեղյալ է համարել իր համերգները Կանադայում։ Նա էլ այդպես է առանձնացել։ Ինչով։ Բոլորը առանձնացել են ինչ-որ հատկանիշներով, Կարլա Բրունին ասել է ես Կանադայում համերգներ չեմ անի։ Թեպետ միջազգային լրատվամիջոցներն արդեն իսկ գրում են, որ իրական պատճառը մինչև այժմ ամրագրված ընդամենը 100 տոմսներ։ Դե հետաքրքիր է, որ մարդիկ հետաձգում են։ Դու ես 100 տոմսի դեպքում։ Public figure ես, չէ՞ դու ասենք, հայտնի մարդ ես։ Ինչ առանձնահատկություն ունես դու։ Ես եմ հայտնի։ Հայտնի չես։ Չէ։
բացարձակ։ Ամբողջ աշխարհը հիմա քեզ տեսնում է առավոտյան ծրագրում, գիտի Բայց որ դու տեսնելը եւ պարերի հայտնելը վարպետ տարբեր ես։ բաներ են, Գորջան, այնպես որ Լավ, ինչ տարօրինակություն ունես, որ կարող ես ասել գաղտնիք բացել։ տարօրինակությունները չեմ բարձրաձայնում, ես կարծում եմ Օրինակ դրա մասին SMS-ները խոսում։ դեղին թղթի վրա գրես կամ։ Չէ, չունեմ այդպես աննորմալ բաներ դու ունես։ Չէ, ճիշտ ասած։ Ընդհանրապես չունեմ։ Երջանկություն փնտրում են բոլորը, մինչդեռ մասնագետները վստահեցնում են, որ բավական է կիրառել մի քանի կանոններ եւ կարելի է գտնելու փոխարեն ստեղծել երջանկություն։ Ինչպիսի կանոններ։ Նախ եւ առաջ պետք է դադարել բողոքել, քանի որ ինչպես նշում են մասնագետները, լավատեսությունը երջանկության մագնիսն է։ Ես համաձայն եմ այս կարծիքի հետ, ինչքան լավատես լինեք, այդքան հաջողությունը ձեզ կժպտա։ Այն որ ասում են ինչ սպասես գլխիդ կգա, պետք է լավ բաներ սպասել։ Այո, պետք չէ վատ բաների վրա զարմանալ, չէ՞, հաճախ զարմանում ես ու իրականանում ես, այնպես որ քիչ-քիչ սկսենք լավ բաների վրա զարմանալ։ Երջանկությունը հաճախ ծնունդ է առնում ամենահասարակ գործողությունների արդյունքում։ Օրինակ գնումներ կատարելիս աղջիկների մոտ, չէ, շոփինգը իրենց համար դա մի Ադրենալին։ Համեղ ուտեստ պատրաստելիս, հաճելի մարդկանց հետ շփվելիս, բարի գործ անելիս։ Ասում են նաև որ երջանիկ մարդիկ պարզ են ու խալացի են, քանի որ երջանկությունը նպաստում է ուղիղի աշխատանքի ակտիվացմանը։ Մի քիչ ամաչեցի, որ իմ մասին շատ եմ կարդում։ Ոչ, պետք է հիշել նաև, որ երջանկություն ասվածը հարաբերական է, քանի որ մեկի համար դա սիրած էակն է, մյուսի համար աշխատանքը, երրորդի համար շատերի համար տարածված համացանցը։ Իսկ ի՞նչն է Վարդու համար երջանկությունը։ Ինձ համար երջանկությունը լավ ընտանիքն է, ընկերները, կայուն աշխատանքը։ Այդպես բանը պետք է երջանիկ լինելու համար այնպես որ հետաքրքիր է, մինիմալիստ ես Այո։ փաստորեն։ Վերջերս հրապարակվել է 2013-ի ընթացքում Google որոնողական համակարգով Հայաստանում առավել փնտրվող բառերը։ Պարզվել է, որ հայերի կողմից անցած տարվա ընթացքում համացանցում առավել փնտրվող բառերի տասնյակում են Շանթի քաղաքում սերիալը, համակարգչային մի քանի խաղեր, Մաշան եւ Արջը, մուլտը եւ թարգմանությունների կայքերը։ Քանի որ շատ պոպուլյար է Շանթի քաղաքում սերիալը, այո, կարող է լինել տասնյակում։ Ճիշտ է, առաջի հնգյակը ոչ եթերային են, դրա համար մենք չենք հրապարակում, կարևոր է որ բաներ կան, որ լավ բաներ են փնտրում մարդիկ, ոչ միայն վատ բաներ։ Դե, իսկ դու գիտես, Գոր, որ Բրունո Մարս դարձել է ամենաազդեցիկ կատարողը մինչև 30 տարեկաների շարքում։ Չէ, Վարդուհի, ես չգիտեի։ Forbes-ը հեղինակավոր ամսագիրը հրապարակել է մինչև 30 տարեկան ամենաազդեցիկ աստղերի իր ամենամյա վարկանշային աղյուսակը։ Եվ Բրունո Մարսը առաջինն է։ Այո, հոլիվուդյան դերասանների ցուցակում առաջատարը 29-ամյա Օլիվիա Ռայդլը, իսկ երաժիշտների ցուցակը գլխավորում է Բրունո Մարսը։ Կինոյի եւ կինոինդուստրիայի մինչև 30 տարեկան ամենաազդեցիկ աստղերի թվում են հայտնվել Լենա Դենհամը, Դեյվ Ֆրանկոն, Աննա Քենդրիկը, Ջենիֆեր Լորենսը, Քելի Օսբորնը եւ այլն։ Իսկ երաժշտության ասպարեզում հանրաճանաչություն են վայելում Ջասթին Բիբերը, բոլորիս կողմից արդեն սիրված ճանաչված բայց ոչ ազդեցիկ։ Այո, ոչ ազդեցիկ։ Մայլի Սայրուսը, Լեյդի Գագան, որոշ չափով կարծում եմ ազդեցիկ։ Բոլորը սկանդալային են, այո, Քեթի Փերին, Ռիհաննան, Թեյլոր Սվիֆթը եւ One Direction խումբը։ Մարդիկ, ովքեր չգիտես ինչերով են առանձնացել ու ազդեցություն են թողնում ու կարծես հիմնականում վատ ազդեցություն են թողնում։ Այո, եւ երեխաների վրա վատ ազդեցություն են թողնում։ Նրանք նաեւ ճանաչվել են վատ հարևաններ։ Միշտ ջուրը թողնում են ներքևի հարևանի գլխին։ Չէ, ուղղակի երեխաները ինչ չարություն անում են, նրանց վրա չեն բարկանում։ Իսկ այս պահին մենք ընդմիջվենք գովազդով, կվերադառնանք եւ կշարունակենք։ Այո, կշարունակենք։ Նորից բարելույս եւ շնորհակալություն մեր հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ակցիաները շարունակվում են։ Բժշկական խորհրդատվություն, ողնաշարի վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտությունը միանգամայն անվճար է։ Այստեղ կարող եք նաեւ կատարել բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում գերժամանակակից սարքավորումներով, ինչպես նաեւ 4D սոնոգրաֆիա եւ սրտի էխոկարդիոգրամա։ Զանգարեք, հետազոտեք եւ առողջ ապրեք Դելտա կլինիկ, հեռախոս 500 560։ Կարծես հետոնական լավագույն նվերը կլինի որևէ մեկին պարգևել նման էժանագին այո ստուգում, որովհետև ինչ ասես կերել ենք այս օրերը։ Չնայած ամանորն արդեն անցել է, բայց ձմեռ պապիկները շարունակում են իրենց աշխատանքը։ Շատ մարդիկ ամանորի հրաշագործի գոյությանը հավատում են ողջ կյանքի ընթացքում։ Ըստ հոգեբանների այդ հավատն առանձնահատուկ կարևոր է երեխաների համար։ Հրաշքի սպասումը ձևավորում է երջանկության ձգտող անհատները։ Երեխաները պետք է երևակայեն, քանի որ դա սեփական անձի մասին ճիշտ պատկերացում կազմելու ամենահուսալի եղանակներից է։ Իսկ կյանքի սկզբնական շրջանում իրականության հետ բախումը ճնշում է երեխաներին, ինչն էլ անդրադառնում է հետագա կյանքի վրա։ Իհարկե չի բացառում, որ օրերից մի օր մեծերի անզգուշության արդյունքում տեղի կունենա անխուսափելին եւ երեխան կհասկանա, թե որտեղ են ապրում իրական ձմեռ պապերը, որտեղ ձյունանուշիկները եւ ընդհանրապես
երբ են նրանք գալիս, ինչ են նվիրում եւ ով է իրականում նվիրում այդ նվերները, բայց ինչպես նշում են մասնագետները, լիարժեք անհատ ձևավորելու համար երեխան պետք է ինքնուրույն ընկալի հրաշքի եւ իրականության սահմանը։ Դու հիշում ես այդ սահմանը երբ անցար։ Ես ճիշտ ասած, մինչև հիմա չես անցել։ Միշտ էլ իմ մանկությունից եկած ամենասկզբից գիտեի այդ սահմանը։ Գիտեի ինձ ով է ինչը նվիրում, հա, լուրջ եմ ասում, ես գիտեի, որ ձմեռ պապիկը ինձ միշտ նվերներ է բերում եւ այս տարի նույնպես նվեր է բերել։ Ձմեռ պապիկներ, հեքիաթ թե իրականություն, այս հարցերի պատասխանը կստանանք տեսանյութի օգնությամբ։ Կաղանդ պապ, Սանտա Կլաուս, թե ձմեռ պապ, ինչպես էլ կոչենք, միևնույն է, բոլորս էլ ժամանակին հավատացել ենք, շատերն էլ դեռ հավատում են, որ հեռավոր Լապլանդիայում կա մի պապիկ, որն ամբողջ տարի հետևում է փոքրիկների վարքին, իսկ ամանորի գիշերը այցելում նրանց նվերներով։ Եվ քանի որ ամանորի օրերին ձմեռ պապիկի հեքիաթը ամենապահանջվածն է, պատահական չէ, որ աշխարհի տարբեր երկրներում այդ հեքիաթը ծառայում է որպես եկամտի առատաղբյուր։ Օր է լինում օրինակ կարող է 5000 դրամ լինի, օր է լինում կարող է էլ չլինի, օր է լինում մի քիչ ավել, դա կապված է մարդկանց շարժից։ Միջինը երևի 30,000-ից ավել այդքան չի էլ գալի, մի 25000 փող է։ Կա 10000 աշխատես, կա 8000 աշխատես, կա 15000 աշխատես։ Նայած օրը գիտի։ Մի տեսակ կարծես մարդիկ ավելի տխրել են։ Հիմա չգիտեմ ինչից է։ Քչացել են նկարվողները, որպես աշխատանք եթե պատկերացնենք, ավելի վատացել է։ Առաջ շատ լավ էր։ Մեզ ամասությունը քանակը շատ էր։ Հիմա արդեն քչացել են։ Մեզ համար էլ մի քիչ հենց չի էլի, մի քիչ լավ չի էլի, որ քիչ են մեր հայ ժողովուրդը գալիս են հրապարակել, մի քիչ ուրախացնենք։ Տարեստարի ավելի շատանում են ժողովուրդը։ Հիմա է որ մի քիչ պակասել է այս ցրտերը, հիմա որ ասենք այս մի քանի օր որ մի քիչ նորմալ է եղանակը, արդեն շատ են գալի։ Մի լուսանկարը 1000 դրամ, սեփական խցիկի դեպքում 500։ Այսպիսի տարբեր տարիքի, տարբեր մասնագիտության տեր մարդիկ մոտ 15 օր համերաշխ կիսում են Հանրապետության հրապարակի այս հատվածը։ Ում կմոտենա միանգամից այսքան ձմեռ պապ տեսած փոքրիկը։ Հենց այս հարցն է այս օրերին ամենաշատը հուզում նրանց, եւ այսպես տարիներ շարունակ։ Ես արդեն 25 տարի պապիկ եմ, սկսած դեռ սովետական միություն կոչված պետությունից 88 թվականից։ 10 տարից մեր պապ ենք աշխատում։ Ինվես Մինձունյանուշիի հետ։ 9 տարի։ Իմ բալիկներն էլ սպասում են իմ նվերին 13-ից հետո արդեն 25 տարի իմ բալիկները ինձ հետ չեն նշում նոր տարի աշխատանքի բերումով։ Աշխարհում այս հեքիաթը տևում է 1-2 օր, Հայաստանում առնվազն 15, մինչև հին նոր տարի, իսկ հունվարի 13-ից հետո Հունվարի 13-ից հետո գնում ենք մեր սարերը Ձյունանուշից հետ եւ սկսում ենք ընդունել բալիկներից նամակները, որը ինտերնետով, որը փոստով, Ձյունանուշս լրիվ դասավորում է, տեսնում է ով ինչ է ուզում նվերներ, պատրաստում ենք ամբողջ տարվա ընթացքում, որպեսզի մյուս տարի ձեռնունայն չգանք բալիկների մոտ։ Իսկ հիմա եթե ավելի իրականը պատասխան։ Ավելի իրական դժվար իրավիճակ է։ Հիմնական աշխատանք չկա պապիկի համար, թեկուզ մասնագիտությամբ դերասան եմ։ Դա զբաղվում ենք շինարարությամբ։ Հիմնականում ծաղիկներ, փուչիկներ են վաճառում ամռանը, մոտով շրջում եմ քաղաքում։ Եվ քանի դեռ մի քանի օր կա տոների ավարտին, ձմեռ պապիկները Ձյունանուշների հետ կամ միայնակ շարունակում են մրսել, լուսանկարվել ու գումար աշխատել։ Երեխաներին նվիրելով մի փոքր հեքիաթ ու մի փոքր էլ կեղծիկ, աղավաղելով ձմեռ պապիկի մասին հեքիաթային պատկերացումները։ Իլինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Գիտես, ձմեռ պապիկները ունեն մի հատ մեծ առավելություն։ Ինչպիսի։ Թոշակի երբեք չեն անցնում։ Որտեղ միշտ թոշակի մեջ են, թոշակառու են իրենք։ Հետաքրքիր էր, չէ՞, կարծում եմ։ Մի քիչ տխուր էր, այո, տխուր էր, բայց կարծում եմ, որ նրանք լավ բաներ անելով, երեխաներին ուրախացնելով, նրանք էլ են ուրախանում եւ նրանց համար հաճելի է այդ օրերը։ Այո։ Դե ինչ, քանի որ մենք արդեն տեսնում ենք Սոնային, այս պահին կարող ենք մելոդիկային անդրադառնալ։ Երևում է Սոնան։ Սոնա, ողջույն։ Ողջույն։ Շնորհավորում ենք քո տոները նույնպես, Սոնա ջան։ Ես նույնպես շնորհավորում եմ ձեզ։
Դու անցած տարվա վերջին մի քանի օրերը պատրաստում ես տոնական երգեր, այսօր ինչ երգ ես պատրաստել մեզ համար։ Այսօր լսելու ենք աշխարհի ամենաազդեցիկ մինչև 30 տարեկան ամենաազդեցիկ կատարողներից մեկի երգը։ Ջասթին Բիբերի։ Ոչ։ Բրունո Մարսի։ Բրունո Մարսը գլխավորում է Forbes-ի ցուցակը, իսկ այնուհետև Ջասթին Բիբերը, Մայլի Սայրուսը։ Դան դիտում ես, Սոնա ջան, ապրես, տեսնում ենք քեզ այժմ։ Բարի լույս մեր սիրելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցի, այսօր անդրադառնալու ենք ժամանակակից երաժշտությանը։ Այսօր խոսելու ենք մի երգչի մասին, ով չնայած երիտասարդ տարիքին արդեն համաշխարհային ճանաչում է ձեռք բերել իր գեղեցիկ երգերով ու յուրօրինակ տեմբրով։ Պիտեր Ջին Էրնանդեսը, նույն ինքը Բրունո Մարսը, ծնվել է 1985 թվականի հոկտեմբերի 8-ին։ Նա ամերիկացի երգիչ է, երգերի հեղինակ, երաժշտական պրոդյուսեր, Գրեմի մրցանակակիր։ 2010 թվականին Մարսը թողարկեց իր դեբյուտային ալբոմը Do Whoops and Hooligans, որը Billboard 200-ում գլխավորեց 3-րդ տեղը։ 2011 թվականի փետրվարի 13-ին կայացավ Գրեմի 53-րդ մրցանակաբաշխությունը, որտեղ Բրունո Մարսը առաջադրվեց 7 տարբեր անվանակարգերում, այդ թվում լավագույն տղամարդկային փոփ վոկալ Just the Way You Are երգի համար։ Just the Way You Are երգը Բրունո Մարսի առաջին սինգլն է առաջին ալբոմից։ Սինգլը թողարկվել է 2010 թվականի հուլիսի 20-ին ԱՄՆ-ում և սեպտեմբերի 19-ին Մեծ Բրիտանիայում։ Երգի հեղինակներն են Բրունո Մարսը, Հալիլ Ուոլթերը, Սմիզինգը, Թոնսը և Նիդիզը։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Բրունո Մարսը խոստովանել է, որ Just the Way You Are երգի աշխատանքները տևել են մի քանի ամիս և որ նա չի մտածել ստեղծել շատ խորն ու պոետիկ մի երգ, այլ ցանկացել է պատմել մի գեղեցիկ սիրո պատմություն։ Ինքը Մարսը մի առիթով խոստովանել է, որ սիրահար է այնպիսի երգերի, ինչպիսին են You Are So Beautiful-ը և Beautiful Tonight-ը, որոնք սրտից են բխում։ Երաժշտական քննադատների կողմից Just the Way You Are երգը ստացավ դրական գնահատականներ։ Digital Spy-ը գնահատել է նրան 5-ից 4 բալ, համեմատելով Alicia Keys-ի և Jay-Z Empire State of Mind բալադի հետ։ Just the Way You Are երգը, ինչպես հեղինակն է նշում, սրտից բխող երգ է։ Նա պարզապես կնոջն ասում է, որ նա այնքան գեղեցիկ է, ինչպես որ իրականում կա։ Չեմ ուզում փոխել դեմքիդ ոչ մի գիծը, քանի որ դու գեղեցկուհի ես։ Դու ապշեցուցիչ ես հենց այնպիսին, ինչպիսին որ կաս։ Ժպիտով քո ստիպում ես աշխարհին քարանալ։ When I see your face, there's not a thing that I would change, 'cause you're amazing. Just the way you are. Դե ինչ վայելենք։ Girl, you amazing, քո համար է երգում վարդը։ Հետաքրքիր գեղեցիկ տեսահոլովակ մենք վայելեցինք։ Այժմ խոսենք մի թեմայի մասին, որը քեզ չի սպառնում, Վարդուի ջան։ Հեսա կհասկանաս ինչի մասին է խոսքը։ Պարզվում է, որ աշխարհում գրեթե կես միլիարդ մարդ ավելորդ քաշի խնդիր ունի կամ տառապում է ճարպակալման։ Մասնագետները հաշվարկել են, որ 1980-ից մինչև 2008 ընկած ժամանակահատվածում նման խնդիր ունեցող մարդկանց թիվն աճել է գրեթե 3 անգամ 250 միլիոնից մինչև 904 միլիոն։ Դու պատկերացրու ինչ թվեր է։ Այո, որտեղ իմ գեների մեջ չկա, որ ես պետք է գիրանամ։ Բայց շատ ես ուտում։ Նորմալ։ Նորմալ ուտում։ Էլի կարող է գեները հետո շարունակի։ Իսկ վերջին 5 տարվա ընթացքում այդ թիվը հասել է կես միլիարդի։ Պարզվում է, որ ճարպակալումը մեծ խնդիր է հատկապես զարգացող երկրներում, որտեղ ըստ վիճակագրության բնակչության ճնշող մեծամասնությունը չարաշահում է յուղոտ մթերքներ, այսինքն ապրուստը լավ է, ուտելիքը շատ է, նրանք ուտում են եւ չհավանում են։ Այո, կանանց համար իսկապես տխրելու լուրջ առիթ է ավելորդ կիլոգրամները, երբեմն անհիմն, իսկ տղամարդկանց համար ընկճվելու պատճառները բազմաթիվ են՝ գումարի պակասը, աշխատանքի կորուստը, սիրելի կնոջ բացակայությունը եւ հետաքրքիր է քեզ համար ինչը կարող է ընկճախտ առաջացնել։ Վարդուի ջան, սիրելի կորուստը արդեն ամեն ինչ ասում է։ Սիրելիդ կորստում ես, ընկնում ես ընկճախտի մեջ, նիհարում այսպես։ Իսկ վատ եղանակը։ Վատ եղանակը նայեցում վրա, ինձ վրա չի ազդում։ Ընդհանրապես, հա։ Որովհետև ես փորձում եմ ամեն մի եղանակի մեջ իր այդ ինչ են ասում։ Լավը տեսնես։ Լավը, այն փոքր լավը, չգիտեմ հայերեն ոնց են ասում, դրա մեջ չեմ ասում։ Մենակ ճապոներեն գիտեմ այդ բառը։ Ոնց է ճապոներեն։ Այդ ամեն վատի մեջ կունդիոամ պետքա գտնես։ Հենց արևի պակասի մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Դիտենք միասին։
Օրերը ցուրտ են ու մռայլ, շաբաթվա ընթացքում արևը 1-2 անգամ է երևում կամ ընդհանրապես չի երևում, իսկ գարնան էլ դեռ 2 ամիս կա։ Ահա այսպես է սկսվում ձմեռային ընկճախտը։ Անդրամադիր վիճակ, ցանկություն չկա ոչ մի բան անելու, դուրս գալու։ Չէ, նորմալ է, ամեն ինչ լավ է։ Իսկ թվում է դա բոլորի մոտ է նկատվում, գիտեք։ Ես միշտ պոզիտիվ եմ։ Ծնունալը մի քիչ դժվար է, այդպես ասած։ Եղանակից կախված չի տրամադրությունը։ Ամեն եղանակ իր տրամադրությունը ունի։ Դե ցուրտը բնականաբար եղանակը ազդում է այդ մռայլությունը, ինձ թվում է ոչ միայն ինձ վրա, այլ համարյա երևի մի 50-60%-ի վրա ազդում է։ Ձմեռային դեպրեսիայի պատճառը դա տեղից հենց բնության դեպրեսիան է, հա, ձմեռը ինչ է, ինքը բնության դեպրեսիան է։ Ծառերը թափում են, հա, տերևները թափում են, ամեն ինչ դառնում է մոխրագույն, ամեն ինչ դառնում է քնում է, չէ, ինչ որ մի տեսակ, չէ, կոմունիկացիա չկա բնության մեջ, հա, արդեն մենք ուղղակի բնության մի մասնիկ ենք ու բնության հետ ապրում ենք սա։ Ձմեռային ընկճախտը տրամադրության տևական անկումն է, որի ընթացքում մարդկանց մոտ նկատվում է հուսահատություն, ինքնագնահատականի անկում, բարձր դյուրագրգռություն, անվճռականություն։ Ձմեռային դեպրեսիան ունի նույն ախտանիշները, ոնց որ մնացած բոլոր դեպրեսիաները, այո, տրամադրության անկում, մոխրագույն տեսնել, ախորժակի բացակայություն։ Եթե այս նախանշանները ձեզ մոտ առկա են, ուրեմն ձմեռային ընկճախտը ձեզ չի շրջանցել, սկսեք պայքարը դրա դեմ։ Եթե հնարավորություն ունեք ձմռան մռայլ եղանակը փոխարինել որևէ տակերկրի արևոտ ծովափով, ապա դա ընկճախտն ընկճելու ամենաարագ ու հաճելի տարբերակներից է։ Բայց եթե դուք ինչ-ինչ պատճառներով չեք կարող օգտվել այդ տարբերակից, ապա հուսահատվել պետք չէ, կան ավելի հասանելի ձևեր։ Ինչը որ ինձ ուրախություն է պարգևում, փորձում դրանով զբաղվում։ Սպորտ, միայն սպորտ։ Մեկուսանալը ինձ օգնում է։ Միշտ ինչ-որ մի բան կարելի է գտնել ձմեռը հետաքրքիր անելու եւ ուրախանալու կյանքի համար։ Փորձեք ձեր շրջապատը դարձնել ավելի լուսավոր եւ պայծառ, առավոտյան երբ արթնանում եք, բացեք վարագույրները եւ թույլ տվեք ցերեկվա լույսը թափանցի ձեր սենյակ, միշտ մաքուր պահեք ձեր սենյակը եւ տունը։ Ժամանակ տրամադրեք ընկերների եւ ձեզ հաճելի մարդկանց հետ շփմանը, հագնվեք վառ գույներով։ Դեղինը, նարնջագույնը, կարմիրը բարձրացնում են տրամադրությունը։ Գիտեք ինչ, այստեղ պետք է մի քիչ ավելի չալարել, հա, իրար յուր գնալ, ընտանիքում փորձել լավը տեսնել ու տոն կազմակերպել ընտանիքում։ Տես այս պրիմիտիվ բաները, որ հնարավոր է ինքդ քո հետ անես, որպեսզի ինքը դառնա մի քիչ ավելի ուրախ։ Վերջապես կարելի է հաշվել, քանի օր մնաց մինչև գարուն, չէ՞։ Եվ ամենակարևորը, ձմռան ցուրտ օրերը փորձեք ջերմացնել լավ պահերով, ընկերների ծնագնդի խաղացեք, սահնակ քշեք, ձնեմարդ պատրաստեք եւ շատ շուտով կզգաք, որ ձմեռային անտրամադրությունը աստիճանաբար նահանջում է։ Լիլիթ Սարգսյան, Սեյրան Արզոյան, Առավոտը շանթում։ Գիտես Վարդուհի, ցուրտ տեսարանը դիտելով ես հասկացա, որ ոչ բոլոր եղանակներն եմ սիրում, չէ, մի քիչ ձմեռը ավելի քիչ եմ սիրում։ Նոր հասկացա։ Հետո ձմեռը պետք է ձնագնդի խաղաս, իսկ Երևանի ձմռան ընթացքում ցեխագունդ մաքսիմում։ Իսկ աշխարհի ամենաջերմ անկյունը Երևանում Շանթ հեռուստաընկերությունն է։ Այս պահին մենք դիտենք գովազդ, որից հետո կվերադառնանք։ Մարկ Տվենն ասել է, որ բարությունն այն է, ինչը կարող է լսել խուլը եւ տեսնել կույրը։ Այդ զգացողությունը ծանոթ է հատկապես այն մարդկանց, ովքեր զբաղվում են բարեգործությամբ։ Այդ մասին այսօր խոսելու ենք Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրի համահիմնադիր Մարինե Ալեսի եւ Վաղարշապատի Գրիգոր Նարեկացու անվան թիվ 2 ավագ դպրոցի 11-րդ դասարանի աշակերտուհի Շողեր Ղազարյանի եւ Ջուլիետա Աթանյանի հետ։ Բարի ձեզ, բարի առավոտ ձեզ։ Նշենք, որ երգի հեղինակը Տիկին Ալեսն է։ Շնորհակալություն այս հրաշք երգի համար։ Ինչպես եք, նախ սկսենք մի քիչ հետ տոնական տրամադրությունից, որտեղ գիտենք, որ դուք տոները համատեղել եք բարեգործությամբ, մի քիչ պատմեք ինչպես անցան տոները ձեզ համար եւ հենց բարեգործությունը ինչպես եղավ, որ համատեղեցիք։ Տոները անցան տոնական, ես Գորիսում էի, այնտեղ բավականին տաք էր, արև էր, իսկ արևը միշտ տալիս է լավ տրամադրություն։ Մի քիչ արևը պակասում էր Երևանում, հույսով եմ, որ կվերադառնա մեր քաղաք։ Իսկ բարեգործությունը, գիտեք, մեզ մոտ ամանոր էր եւ Սուրբ Ծնունդ։ Սուրբ Ծնունդը իր մեջ ունի ուրեմն հրաշքի գաղափար, որը
նրա մեջ էլ կա այդ բարեգործության խորհուրդը անպայման ու եթե այս օրերին լսեիք տարբեր հոգևոր մարդկանց խոսքերը հետաքրքիր է որ ասում են որ եթե դուք միայնակ ես բարի գործ ես կատարում եւ դուրս ես գալիս այդ քո միայնակությունից ուրեմն բարեգործությունը դա մշակույթ է դա հայ մարդու համար իմ կարծիքով եթե մենք հետադարձ հայացք նայենք հայ ժողովուրդը ունի այդ հիշատակը իր պատմության իր ազգային մշակույթի մեջ եւ ուղղակի լինում են տարբեր շրջաններ եւ փառք Աստծո որ մենք հիմա վերադառնում ենք կարեկցանքին այն տարական բաներին որ եթե դու ունես մի կտոր հաց եւ կողքին կան մարդիկ որոնք այդ կտորի կարիքն ունեն ուրեմն դու չես կարող հագենալ եւ լինել երջանիկ մոռանալով այդ կողքինների մասին եւ ամենակարևորը որ եթե դրան նայել որպես մշակույթ որպես մտածելակերպ դա պետք է սերմացվի երիտասարդ սերունդի մեջ փոքրիկների բայց ոչ թե պարտադրելով այլ միմիայն ինչ որ արարք կատարելով որը կարող է նրանց մեջ այդ ցանկությունը արթնացնել որ նրանք էլ իրենց կողմից իրենց չափով իրենց հոգով իրենց սրտով դա շարունակեն ես ուղղակի ուզում եմ այո լսենք նրանց կարծիքը ինչպես ստացվեց որ մասնակցում եք այս բարեգործությանը ինչպես ներգրավվեցիք Դե բարեգործություն անելու համար անհրաժեշտ է ընդհանրապես կամք, բարիություն եւ ձգտում եւ այդ բոլորը կար մեր դպրոցի բոլոր աշակերտների մոտ բարեգործության մասին տեղեկացանք հեռուստատեսությունից բազմաթիվ հեռուստաալիքներ էին խոսում այդ մասին եւ մենք էլ ցանկացանք մեր ներդրումը ունենալ այդ ամենի մեջ դպրոցում աշակերտական խորհրդի նիստի ժամանակ քննարկեցինք այդ թեման եւ երեխաները միաձայն իրենց համաձայնությունը տվեցին դիմեցինք տնօրենին տնօրենն էլ ինչպես միշտ մեզ իր աջակցությունը ցույց տվեց եւ նվերների տեսքով գումարի տեսքով ցույցեցինք մեր ուշադրությունը նրանց իսկ հենց կոնկրետ ինչը որ արել եք այս օրերին Ջուլիետան կներկայացնեմ ես կոնկրետ ինչն եք արել դե ինչպես նշեց Շողերը մենք անցկացրեցինք ակցիա դպրոցում իհարկե նվերներ տարանք եւ գումարի տեսքով որոշակի եւ խաղալիքների տեսքով եղան նվերներ մանկատուն նկատի ունեք չէ նվիրիր կյանք հիմնադրամին մենք օգնեցինք եւ այցելություն իրականացրեցինք հիվանդանոց որտեղ տեսանք այդ հրաշք երեխաներին ես կարող եմ լրացնել մենք նվիրիր կյանք հիմնադրամը այս տարի մեր 5 տարին է լրանալու դեկտեմբերի 9-ին 2009 թվականին է ուրեմն հիմնվել եւ դարել է արդեն ավանդույթ որ մենք նոր տարվա նախօրեին գնում ենք 3 հիվանդանոցներ որտեղ կան քաղցկեղով հիվանդ երեխաներ եւ ուրեմն նվերներ ենք տանում եւ այդ ավանդույթը բերեց նրան որ մեզ միացան տարիների ընթացքում այն մարդիկ որոնք մեզ հավատացին եւ հասկացան որ այն ինչ որ արվում է նվիրիր կյանք հիմնադրամի կողմից ուղղակիորեն հասնում է միմիայն երեխաներին եւ նույնիսկ մենք ունենք հետադարձ կապ երեխաները կարող են դիմում են նվեր ուրեմն ձմեր պապիկին եւ մենք էլ ուրեմն ձմեր պապիկի գաղտնիքը մի փոքր ուրեմն բացելով ներխուժում ենք այդ գաղտնիքի մեջ եւ ըստ հասակի ըստ գիտեք հիվանդ երեխաներին նվերներ կան որ ավելի չի կարելի կամ կարելի է կամ ավելի պետք է որ նրան տրամադրություն տա մեծահասակին էլեկտրոնիկա է փոքրահասակին այդ ամեն ինչը փորձում ենք ուրեմն կարգավորել եւ շատ ուրախացանք որ հենց այնտեղ հանդիպեցինք
երեխաներին, որոնք արդեն զգեստավորված, պատրաստ, այո, միացան մեր ուրեմն այդ նախաձեռնությանը, հասկացանք, որ առաջինը մենք մենակ չենք, երկրորդը, որ մենք սերունդ ունենք, որը շարունակելու է այդ ամենը, Աստված տա, որ հիվանդ երեխաների քանակը կչանա, բայց պետք է ձեզ ասեմ, որ մենք ունենք և լավ ստատիստիկա, մենք ունենք մոտ 40-ից ավել առողջացած երեխաներ ու այ մենք խոսում ենք միջև եթեր մտնելը մեր առողջացած երեխաները ուրեմն Տիգրան Մատուլյան նկարիչ նայել իր կողմից մեզ առաջարկեց, որ երեխաները նկարներ իրար հետ նկարեցին նկարներ, նկարիչը եւ առողջացած երեխաները եւ այդ նկարները վաճառելուց հետո այդ գումարը գնաց մյուս երեխաներին, ուրեմն հետո այ դուք արդեն պատմեք դա ինտերնետով ենք տեսել, որ Տիգրան Մատուլյանը նման հրաշք նկարներ էր նկարել։ Երեխաները սկզբում չէին տեսել, թե ինչպիսի նկարներ է նկարիչը նկարել։ Նրանք ուղղակի իրենց ներդրումը ունեցան նկարի մեջ, հետո նկարը բացվեց, ուղղակի հրաշալի նկարներ էին ստացվել։ Ու դրանք վաճառելուց հետո մենք հաստատ վստահ ենք, որ մնացած երեխաներին էլ կօգնի, էլի։ Իսկ մինչ այս չեք մտածում բարեգործության մասին, թե միշտ կար մեջը ցանկություն եւ ընդհանրապես բարեգործություն անելու համար միջոցները կարեւոր են, թե ամեն դեպքում ամեն ոք կարող է ինչ-որ մի փոքր բան անել։ Մեր դպրոցը մեկ անգամ չէ, որ մասնակցում է նման բարեգործական ծրագրերի, ուստի շատ կարևոր եմ համարում նման բարեգործական ծրագրերի մասնակցումը, քանի որ մեր մեջ դաստիարակվում է որպես բարեգործ անհատի կերպարը, ինչը շատ կարևոր է մեր հասարակության ավելի բարձր մակարդակին հասցնելու համար։ Լավ, արտասահմանում բարեգործություն անողները հիմնականում մեծահարուստներ են եւ հարկերից են ազատվում։ Մեզ մոտ ունենք մարդիկ կամավորներ, ովքեր մեծահարուստ չէ, լավ ասեմ, ավելի շատ ունեն եւ կարողանում են մասնակցել նման ակցիաներին։ Այո, իհարկե, եւ ես դες պետք է ասեմ, որ եթե չլինեին այդ հանգանակությունները, որոնք հենց ձեր ասած մեծահարուստ մարդիկ միշտ աջակցել են նվիրիչ կյանքին, մենք չենք կարողանա այսօրվա օրով 220 երեխա ստանում են շարունակական օգնություն, դա ոչ թե տալիս ես եւ հետո արդեն դա քո գործը չի, եթե դու սկսել ես, ուրեմն երեխան պետք է բուժումը ստանա այդքան, ինչքան դա երկար է եւ դա թանկ է եւ այստեղ միայն միավորվելով եւ պետական միջոցները եւ մեծահարուստները եւ հոգով հարուստները եւ փոքրիկները եւ մեծերը բայց մենք մեր շնորհակալությունը միշտ հայտնել ենք, ես հիմա էլի առիթը օգտվելով ուզում եմ իմ շնորհակալությունը բոլոր նրանց, որոնք օգնում են նվիրիչ կյանք հիմնադրամի բալիկներին, մեզ չեն օգնում, բալիկներին են օգնում, մենք ուղղակի, այսպես ասած, այն միջնորդողներ ենք եւ ինչ որ չափով գարանտներն ենք, որ այդ գումարները հասնում են նպատակին, ես դա հանկարծակի չեմ ասում, դժբախտաբար դրա մասին խոսվել է, էլի ուզում եմ ասեմ, զգուշ եղեք, բարի գործ անելն էլ հեշտ բան չի, ու պետք է զգուշորեն ստույգ իմանալով ուր է գնում այդ գումարը, ում եք օգնում, ով է տնօրենում, մենք ունենք տնօրեն, մենք ունենք աշխատողներ, որոնք միշտ կապի մեջ են, դուք միշտ կարող եք կայքով տեսնել ինչ պատահեց այս կամ այն երեխայի հետ ու դա էլ ձեզ կտա վստահություն, ոչ թե շատ անգամ մենք հուսահատվում ենք եւ այդ հուսահատման պատճառով չենք օգնում այն հաջորդին, որին էլի այդ օգնությունը։ Լավ, այս պահին մենք բարի գործ անենք, գովազդով ընդմիջվենք, որից հետո կշարունակենք։ Բարակ, համեղ, հյութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։
Պատվիրեք գրիլներ եւ խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Կրկին ողջույն, հիշեցնեմ, որ մեր հյուրերն են Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամի համահիմնադիր Մարինե Ալիսը եւ Վաղարշապատի Գրիգոր Նարեկացու անվան թիվ 2 ավագ դպրոցի 11-րդ դասարանի աշակերտուհիներ Շողեր Ղազարյանը եւ Ջուլիետա Աթանյանը։ Մենք խոսում ենք բարեգործությունից միշտ գովազդը, Տիկին Ալես, ձեր կյանքի կենսակերպ է կարծես թե դարձել, երբ հետ ենք նայում ձեր կյանքին բարեգործությունը, իսկ մարդիկ, ովքեր միանում են ձեզ բարեգործները, իրենց առիթ է պետք, ասենք, չգիտեմ, տոն լինի, սուրբ ծնունդ լինի, ինչ-որ առիթները պետք միանալու ձեզ, թե ամեն դեպքում կա մարդիկ ուղղակի ներքին ցանկությունից միանում են ձեզ, շարժ առիթներ են նրանց։ Գիտեք, բարեգործությունը դա արժե համակարգի հիմնական սյուներից մեկն է, ըստ ինձ։ Եվ լինելով հին ժողովուրդ մենք չենք կարող չունենալ արժե համակարգ։ Եվ երևի դուք իրավացի եք, իհարկե կա առիթ։ Ամեն մեկի մոտ իր, մեկը առնչվում է հիվանդության հետ, մյուսի հարազատն է։ Երրորդը ինտերնետում է տեսնում, հեռուստատեսությամբ տեսնում է այդ ուրեմն։ Ես առնչվել եմ այդ հիվանդության հետ եւ շատ լավ հասկանալով նրա ճանապարհները եւ տեսնելով, որ փոքրիկների մոտ որ դա շատ ավելի արագ է եւ ուրեմն արագ էլ պետք է դիմադրես։ Արագ դիմադրելու համար միայն ծնողները չեն կարող, դա բացի նրանից, որ դա սարսափելի ցավ է, շատ ծանր է, դա մեծ գումարներ են, ուրեմն այստեղ միավորվում են ծնողը, որը պետք է դիմադրի, հասարակությունը, պետությունը անպայման, բայց ամենահարուստ պետությունները նույնիսկ մեծ հզոր պետությունները չեն կարող դա անել առանց ուրեմն մասնավոր դեմքերի աջակցության։ Դրա համար այդ ամեն ինչը միավորում է։ Եվ փառք Աստծո, որ մեր ուրեմն Նվիրիր կյանքը այսօր հենց այդ համակարգն է, որտեղ մենք ունենք տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, որոնք կան մեր հիմնադրամում, եւ բժիշկներ, եւ արվեստի գործիչներ, եւ քաղաքական դեմքեր, եւ մեր առաջի տիկինը Ռիտա Սարգսյանը, որը մեր պատվավոր նախագահն է։ Ուրեմն ստացվում է, որ մենք բոլորս միասին երաշխավորում ենք այդ ծնողին, որը գտնվում է ծանր կացության մեջ, որ մենք կփորձենք միասին դուրս գալ այս սիտուացիայից։ Իսկ այդ երեխաների պարագան, այդ երեխաները բերել էին, դպրոցը բերել էր մեզ 257,000 դրամ, ճիշտ եմ ասում, 57,000 դրամը հավաքել էին դասատուները, 200,000 դրամը հավաքել էին երեխաները, 100 դրամով, 50 դրամով, կարևոր չէ։ Շատ կարևոր է, որ հավաքել էին, համախմբվել էին, հավատացել էին, մեզ միացել էին։ Որը կարծում նաև վարակիչ է։ Իհարկե։ Եվ կանք ուրեմն այդ դիմադրելուն անպայման պետք են կամավորներ։ Իմ թվարկած բոլոր հանգամանքները բավական չեն։ Ու կամավորների այդ համակարգը, որը կա կայացած երկրներում, մեզ անհրաժեշտ է։ Գիտեք, այնտեղ ոնց է, այնտեղ դպրոցներում 9-րդ դասարանից ուրեմն բարձր դասարանի երեխաները պարտավոր են ունենալ community ժամեր։ Լավ համասարաններ, դու կարող ես ունենալ բարձր շատ լավ թվանշաններ, բայց եթե դու չունես community ժամեր, քեզ լավ համասարան, ուղղակի քո գործերը չի էլ նայի, ինչ է նշանակում community ժամեր։ Դու պարտավոր ես քո կյանքի այնտեղ կան թվեր, ինչքան է այդ ժամերը, ուրեմն գնաս աշխատես հիվանդ երեխաների հետ, ծերանոցներում, մանկատներում, դու պետք է կամավոր քո ժամանակը տրամադրես ինչ որ մի բանի, ոչ մի շահ չստանալով, բայց տեսնում եք, այնտեղ կա պարտադրման ինչ որ մի կետ։
Իհարկե, ես կարծում եմ, որ սկզբնական շրջանում երևի թե բոլոր երեխաները չեն երջանիկ նրանից, որ փոքր ստիպողաբար է, բայց կարծում եմ ձևավորում է։ Իհարկե, եթե 9-րդ դասարանում քո երեխան դրան գնում է դժվարությամբ, հավատացեք, որ արդեն հետո դու տեսնում ես, որ նա ուրախանում է, որ նա ինչ-որ մեկին օգնել է, բայց դա էլ դրան էլ պետք է դաստիարակես։ Ուրեմն պատկերացնում եք 4 տարվա ընթացքում, ու հետո արդեն նա մտնելով մեծ կյանք, որտեղ դու չես կարող նրան պարտադրել, նա արդեն 17 տարեկանից գնում է համալսարանում, առանց ծնողներ, ապրում ինքնուրույն, նրա մեջ արդեն ձևավորված է։ Ես կարծում եմ մենք էլ կարող ենք մտածել դրա մասին։ Գիտեք, ես մի դեպքի հետ եմ առնչվել Միացյալ Նահանգներում, պատկերասրահում հայ կամավորներ էին աշխատում, նրանք հաճույքով 6-ից 8 ժամ այդ նույն դուռը հաճույքով բացում, փակում եւ աշխատում էին։ Երբ հարցրեցի Երևանում նույն բանը կանեք, միանշանակ ասեցին ոչ։ Հետաքրքիր է, ինչու մեզ մոտ կամավորներ քիչ են։ Ես հույսով եմ, որ քանի որ եւ ձեր հեռուստաալիքը Եվ եւս մի քանի ալիքներ ունենք, որ հիմա նայում են հայերը ամբողջ աշխարհով, նրանք դիտելով կարող են փոխել իրանց վերաբերմունքը եւ հասկանալ, որ չէ, Հայաստանում էլ կան կամավորներ, մեզ օգնել են, առաջի տարվանից օգնել են, կամավորների խումբ կար ուսանողների բժշկական ինստիտուտի, որոնք գալիս էին երեխաների հետ նկարում էին, էլի նվերներ բերում են, ուզում եմ ասեմ, մենք կարող է քիչ ենք դրա մասին խոսում, հենց այդ պատճառով էլ մեզ շատ կարևոր էր, որ այս աղջիկները նրանք ներկայացնում են այն բոլոր կամավորներին, որոնք ի սրտե անում են գործը եւ միացեք մեզ։ Մենք այս պահին ուզում ենք միանանք ձեր հիմնադրամին, այ ինչ է պետք անել դրա համար, որտեղ մոտենալ, գուցե շատերը այս պահին դες լսելով կուզեն միանալ եւս։ Մենք ունենք կայք, մենք ունենք հեռախոսահամարներ, որոնք միշտ կան մարդիկ, որոնք ձեզ կարձականքեն եւ մենք մեծ ուրախությամբ ձեզ կընդունենք մեր ընկերների շարքերը։ Իսկ շատ անգամ միայն գումարը չէ, որ խնդիրը լուծում է, հա գումարները պետք են, չգիտեմ, վիրահատություն կատարելու համար կամ ինչ-ինչ պրոցեսների համար, շատ անգամ թեկուզ հենց կամավորների կամ այդ մարդիկ, ովքեր օգնում են երեխաներին կամ հիվանդություն ունեցող մարդկանց, հոգևոր շփում, շնչավոր շփում, չգիտեմ, ընկերություն անել երեխաների հետ, բոլորին հաջողվում է դա անել, թե չեմ կարծում, որ ամեն դեպքում միայն նյութականով կարող ես օգնել, որտեղ հոգեբանական խնդիր է։ Ճիշտ եք, իրավացի եք, ու եթե ձեր պես երիտասարդները, որոնք գիտեն ինչպես կարելի է շփվել, եւ շփման ժամանակ դու տալիս ես, չէ՞։ Ամեն մարդ չի, որ կարող է տալ։ Օրինակ, եթե դուք գնաք ուղղակի երեխաների հետ, շփվեք, խոսեք, պատմեք ձեր հյուրերի մասին, ամեն երեխա ունի ցանկություն, ամեն երեխա ունի հրաշքի այդ սպասելու, չէ, ազգացում, ու դուք կարող եք շփվելով մեկի հերոսը վիտամինից է, մյուսի հերոսը երկչույի է, չէ որ դուք շփվում եք այդ մարդկանց հետ, դուք կարող եք պատմել ինչպես եք դուք շփվում, կամ բերել այս կամ այն մարդուն այն երեխայի հետ ուղղակի 10-15 րոպե խոսել, դա էլ երեխային տալիս է հույս, իհարկե, ու հետո զգացողություն, որ նա այս անտեսված չի, նա դուրս չի մեր կյանքից, դուրս չի, նա էլ մեր մեջ է, մեր հետ է։ Դա շատ կարևոր է հիվանդին, եւ երեխային, եւ մեծին, բայց մենք հիմա խոսում ենք երեխաների մասին, մեծերը թող իրանք ավելի ինքնուրույն են։ Իսկ ինչպես եք ընտրում հերթականություն, այ որ երեխային օգնել, չէ՞ որ շատերը ունեն խնդիրներ։ Դա էլ գիտեք էթիկական իրոք դժվար հարց է եւ մենք առաջի տարիներով ունեցանք մեր սխալների եւ կորուստների ճանապարհը, որովհետեւ գումարները շատ մեծ են։ Եվ եթե դժբախտաբար դու ունենում ես կորուստ, ուրեմն գումարն էլ բարձ է, որ կորում է։ Իսկ միշտ կան հիվանդները միշտ կան։ Դրա համար որոշում ընդունվեց, որ մենք վիրահատությունների փող չենք տալիս, որ այդ էթիկական հարցը, որ երեխային գերադասես, ոնց դա բացադրես ինքդ քեզ ծնողին, մենք աջակցում ենք միայն բուժման։
կան արտարոց դեպքեր, որտեղ մենք ինչ-որ մի գումար ելու օգնում ենք ծնողներին, որոնք երկրում պետք է այդ վիրահատումը անեն, բայց մեր հիմնական այսօրվա օրով մենք կարող ենք, եթե մենք հիմա 220 երեխայի օգնում ենք, որ նրանք ապաքինվեն եւ ոտի կանգնեն, եթե մենք տանք վիրահատման, մենք կօգնենք հավատացեք 3-4 երեխայի, որ դուք պատկերացնեք։ Բավականին թանկ է եւ մենք կարող ենք այսպես կոչ անել, որ միարտիկ մանան, որտեղ իրականում շատ կարևոր, շատ մեծ գործ եք անում դուք եւ իրականում պատկերացնում եմ ինչ թվերի մասին է խոսքը։ Իսկ եթե այն հարցին անդրադառնանք, որ ենթադրենք ինչ որ երեխա բուժվել է եւ բարեգործությունը կարծում եմ միայն լավ կողմեր չունի, չէ՞։ Պետք է որ վատ կողմեր էլ ունենա, այսպեսի մի բան կա ձևավորված, երբ որ մեկին օգնում ես, աջակցում ես, նրա մոտ ձևավորվում է այդպիսի բնավորություն, որ նրան միշտ պետք է օգնեն։ Մենք հիմա մի քիչ ուրիշ բանի մասին ենք խոսում, հիվանդ երեխաների մասին ենք խոսում, բայց ամեն դեպքում այն երեխաները, ովքեր բավականին կազդուրվել են, նրանց մոտ մնում է այդ բնավորությունը, թե ամեն դեպքում հասկանում է, որ նա դժվարին իրավիճակի մեջ էր, նրան օգնեցին եւ նա ինքնուրույն է արդեն։ Հետաքրքիր հարց եք տալիս, գիտեք, ես կարող է հիմա փորձեմ, ուրեմն հիվանդ երեխաները ավելի զգայուն, գերզգայուն են եւ ավելի շուտ մեծացած եւ ինչ որ մի ճանապարհ են անցնում, որ Աստված հեռու պահի շատ մեծերը չեն անցում։ Դրա համար իմ կարծիքով հենց այդ պատճառով, որ այդ ճանապարհը անցնելով նրանք շատ ավելի են գնահատում այն բաները, որը նորմալ ապրած առողջ երջանիկ մարդը նույնիսկ չի պատկերացնում, որ դա կարող է լինել։ Այդ պատճառով եկեք չմտածենք նրա մասին, որ նրանք կարող են լինել անշնորհակալ կամ դառնալ, գիտեք, նրանք դառնում են զինվորներ իրենց հոգեբանությամբ, նրանք ովքեր դուրս են գալիս այդ պայքարից, ընդհակառակը ինձ թվում է, որ դուրս գալով նրանք շատ ավելի բան կարող են տալ աշխարհին եւ տենցել կլինի, տենցել կա։ Լավ, այս բան Ջուլիետա եւ Շողերի ամփոփելով թեման, ձեր կոչը, թեկուզ ձեր հասակակիցներին, ձեր խոսքը վերջին Դե մենք ուղղակի ցանկանում ենք ասել, որ բոլորը լինեն կամավոր, քանի որ թեկուզ այցելությունների միջոցով մենք կարող ենք երեխաներին շրջապատել ավելի մեծ սիրով, ավելի մեծ ջերմությամբ եւ համոզված ենք, որ այդ այցելությունների միջոցով երեխաները եւս մեկ քայլ կկարողանան կատարել իրենց հիվանդության բուժման մեր ճանապարհին։ Ջուլիետայի խոսքը շարունակեմ, ասեմ, որ երեխաներին նա այդպես արտահայտվեց, որովհետև նրանց ոչ միայն անհրաժեշտ են այդ խաղալիքները կամ թեկուզ այդ գումարը, որը փոխանցվում է նրանց, այլ նաև նրանց անհրաժեշտ է ուշադրություն եւ այդ այցերի միջոցով է հենց որ ուշադրություն ենք մենք տալիս երեխաներին։ Եվ ձեր խոսքը սիրով կլսենք, կոչը գուցե։ Ինչ ասում եք, դա իրականում մեծ կոչ էր, ամեն դեպքում վերջը։ Առողջ եղեք, ոչ միայն մարմնով, հոգով, գիտեք, հոգին երբ որ հանգիստ է, լուսավոր է, մարմինն էլ այն ժամանակ ավելի կարող է դիմակայել շատ փորձությունների եւ ուզում եմ հիշատակեմ հոգին լուսավորի Արմեն Մազմանյանին, որը կորուստ է մեր քաղաքի համար, մեր սերունդի համար, գիտեք, ամեն մարդ գնում է ու իր հետ ինչ-որ մի աշխարհ է տանում, ափսոս, որ Արմենը մեզ Մաղթենք, որ կորուստները քիչ լինեն այս տարին։ Շնորհակալ ենք ձեզ լավ գործի, բարեգործության համար, շնորհակալ ենք նաև հյուրընկալվելու համար։ Այս պահին ընդմիջվեն գովազդով, հատակշարժ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Մի քանի օրից պետք է երևի երգենք հին նոր տարի, Տոնական տրամադրությունը դեռ շարունակում է, նոր տարին նոր է սկսվել։ Նոր տարի։
Նոր տարին նոր է սկսվել, բայց պետք է վերադառնալ մի քիչ ավելի իրականություն, հեքիաթային տրամադրությունից վերադառնալ իրականություն, որտեղ արդեն աշխատանքային երկրորդ օրն է այս տարվա։ Շատ դժվար է արտանալ գալ աշխատանքի, հատկապես այս ցրտին։ Մասնագետները նշում են, որ տոներից հետո ամենաբարդն առանց ստրեսի աշխատանքի վերադառնալն է։ Շատերը երկար ժամանակով ընկճախտի մեջ են ընկնում, մյուսների մոտ տոնից հետո առօրյա կտրուկ անցումը հանգեցնում է անգամ ֆիզիկական խնդիրների։ Մենք հաճախ դժգոհում ենք աշխատանքից, աշխատանքին տրամադրվելուց եւ մոռանում ենք, որ մենք իսկապես երջանիկ ենք, որ գործազուրկ չենք։ Այո, ՄԱԿ-ի տվյալներով աշխարհում գործազրկությունների թիվը հասել է 205 միլիոնի։ Սա ամենամեծ թիվն է մարդկության պատմության մեջ։ Իսկ կանխատեսումների գործազրկության պատճառով 2015-ին աշխարհում ծայրահեղ աղքատների թիվը կհասնի 900 միլիոնի։ Իսկ մեր երկրում 2013-ին աշխատանք փնտրողների թիվն անցել է 70,000-ը, ստեղծված պատկերը աշխատանք ունենալը հրաշքին հավասարազոր է դարձնում այն մարդիկ, ովքեր չունեն մի տեսակ, այո, մասնագիտություններ կան, որ իրոք պետք է հրաշք տեղի ունենա, չգիտեմ, որ Հայաստանում լինի գործ, որովհետև օրինակ 5 տարի հետո օդաչու չենք ունենալու, խառատ չունենք։ Հիմա օդաչու գուցե հիմա քիչ են, չէ՞։ Հիմա քիչ են, բայց եղածներ է դրսում։ Այնպես որ 5 տարի հետո դժվար ունենանք։ Հիմա մասնագիտություններ կան, օրինակ այն մասնագիտությունը, որ ես ստացել եմ, տնտեսագետ լեռնամետալուրգիայի ճյուղում, այդ մասնագետ դա բարդ բան չէ, օգտակար հանածոների մասին է խոսքը, Վարդի ջան, քեզ հասանելի լեզվով ասեմ։ Ոչ, չեմ շարունակում եւ շատ համակուրսեցիներ ունեմ, որ կապի մեջ եմ նրանց հետ, ովքեր փորձել են շարունակել այդ ուղղությունով եւ մի քիչ դժվար է Հայաստանում, որտեղ տնտեսական ճգնաժամին 2008-ից հետո շատ աշխատանքից ազատվեցին մարդիկ, հանքերը մի տեսակ վերջանում են, չգիտեմ, կարծես թե մենք ունենք հանքեր, որոնք աշխարհում գիգանտ են համարվում, բայց գործազրկություն է։ Չգիտեմ, դա մասնագետների վատ մասնագետ լինելու պատճառով է, թե ինչով է, ամեն դեպքում այդպես է։ Դե մենք ունենք պատրաստած տեսանյութ, որը պատմում է ինչպես վերադառնալ աշխատանքի, դիտենք այնուհետև կվերլուծենք ընկճախտի մասին, խոսենք, հյուր ենք ունենալու ի դեպ։ Դու էլ արդեն հեշտ կարտանաս, երբ որ տեսնես ինչպես վերադառնալ աշխատանքի տեսանյութը։ Մեկ շաբաթից ավել համտեսեցինք համեղ խորտիկներ, պարկեցինք բազմոցին, քնեցինք, կարթնացանք եւ նորից նույնը մի քիչ այլ հերթականությամբ։ Թերթեցինք հեռուստացույցի ալիքները եւ ոչ մի անգամ չհիշեցինք աշխատանքի մասին, բայց ինչպես ասում են, ամեն լավ ու վատ բան ունի իր ավարտը։ Բավականին դժվար է արձակուրդային օրերին, այս մանավանդոնական օրերին անցկացնել գեղեցիկ այս արձակուրդային օրերը եւ հետո տրամադրվել աշխատանքի, բայց այնուամենայնիվ մարդիկ պետքա դրան պատրաստ լինեն, այսինքն այն հեքիաթային աշխարհից պետք է վերադառնալ իրականություն։ Ողջ աշխարհում միլիոնավոր մարդիկ տառապում են արձակուրդից հետո աշխատանքի վերադառնալու խնդրով, որը հոգեբաններն անվանում են հետտոնական համախտանիշ։ Պարզվում է, աշխատող մարդկանց 66%-ը արձակուրդից վերադառնալով ակտիվ ստրեսի մեջ է ընկնում։ Առաջին կանիմ օրերը լավ չեն ստացվել։ Շուտ պիտի արթնանաս, տենց մի քիչ դժվար է, էլի։ Շատ հաճելի է գնալ աշխատանքի, անհամբեր սպասում եմ վաղվան։ Դժվար է, բա ինչ է, մի անգամ այդքան հանգստանաս, հետո մի անգամից գնաս աշխատանքի։ Ինձ համար միշտ հաճելի է աշխատելը։ Եթե ուզում եք, որ օրերից մի օր հոգեբանի այցելության չարժանանաք, ապա խնդրին նախնական լուծում է անհրաժեշտ։ Նախ հիշեք, երբ արձակուրդում եք, փորձեք չխախտել օրվա սովորական ռեժիմը։ Հանգիստ տվեք մարմնին, բայց ոչ ուղեղին։ Կապի մեջ եղեք գործընկերների հետ ու արձակուրդն ավարտելուց 2 օր առաջ մտովի նախապատրաստվեք առաջին աշխատանքային օրվան։ Արձակուրդի առաջիկա մի քանի օրից հետո արդեն վերադառնալ իրականություն։ Իսկ վերադառնալ իրականություն դա նշանակում է, որ օրգանիզմն էլ պետք է պատրաստել դրան, որտեղ մեր օրգանիզմը այն վիճակից, որը մենք շատ ենք ուտում, ուշ ենք քնում, խմում ենք ալկոհոլ, այդ վիճակը պետք է հանգստացնել, չէ՞ որ մեր օրգանիզմը բավականին մեղք է այդ վիճակի մեջ անընդհատ լինելու։ Եվ օրգանիզմը ստրեսից հանելով, նաև մենք ինքներս հոգեբանորեն պատրաստվում ենք դրան, որ պետք է իրականության մեջ ապրել։ Իսկ եթե արդեն աշխատանքի եք, բայց ցանկություն է առաջանում տուն փախչել ու հայտնվել բազմոցին, ապա մտածեք այն մասին, թե ինչով է ձեր աշխատանքն ավելի լավը մյուսներից։ Բացի այդ, դուք աշխարհի բնակչության այն երջանիկների թվում եք, ովքեր աշխատանք ունեն։ Մելանիա Հարությունյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։
Տոներից հետո աշխատանքի անցնելու դժվարությունների թեման կշարունակենք բժշկական գիտությունների դոկտոր Երևանի պետական բժշկական համալսարանի նյարդաբանության ամբիոնի վարիչ Հովհաննես Մանվելյանի հետ։ Բարի առավոտ։ Ինչպես եք, ինչպես անցան տոնական օրերը։ Պարկաստու անցավ։ Ընկճախտի մեջ եք, պարոն Մանվելյան, տոների։ Նման եմ ընկճախտի։ Աշխարհի լավատես մարդն եք դուք։ Այս տոնական տրամադրությունը կարծես թե հակառակը պետք է լինի, ընկճախտից հանի մեզ ուրախանանք, տրամադրվենք, բայց հետ տոնական օրերին ասում են, թե ընկճախտը շատանում է։ Ընդհանրապես մենք սիրում ենք այդ ընկճախտ բառը չարաշահել։ Մի օր տրամադրությունը լավ չի, արդեն պետք է անվանենք դեպրեսիա, ընկճախտ։ Ջալու շատ անբարեհնչ անվանում է, չէ՞, ընկճախտ, իհարկե։ Պետք է լավատես լինել եւ ուրախ եմ, որ տոները ավարտվել է։ Շռայլություն է մերպես երկրում 8 օր ունենալ ոչ աշխատանքային օր, իմ կարծիքով, իմ համոզմամբ։ Հիմա երևի թե որ լսում է, ասում է, ահա, էլի գնաց, հակակառավարական մտքեր է արտահայտում, բայց սա միտքն է։ 8 օր աշխատավոր մարդու համար կտրել աշխատանքից, մենք նրան պարտադրում ենք, որ նա մի հատ էլ անցնի ռեհաբիլիտացիա գործի վերադառնալու համար։ Որովհետև մեր նոր տարվա տրադիցիոն խնդիրենչումն է ուտել, կրկին ուտել, խմել, ուտել, խմել, ուտել, խմել, ուտել, խմել, շատ ուշ քնել, ժամը 3-ին 4-ին, շատ ուշ արթնանալ, 10-ին, 11-ին, 12-ին, կտրուկ ռիթմից ընկնել եւ հետո էլ հաջորդ օրը ասել, դե գնա գործի։ Հեշտ չի։ Այն մարդիկ, որոնք սովոր են առավոտը շուտ արթնանալ, վազել աշխատանքի, նրանց համար երևի թե իսկապես դժվար կլինի գնալ։ Մեր մարմինը իրականում ստրեսի է ենթարկում այս տոնական օրերին եւ ոչ միայն նրա համար, որ ուտում խմում ենք, այլ թե ինչ ենք ուտում, որտեղ տարվա ընթացքում օրգանիզմը սովոր չի նման ուտելիքների ու մեկ էլ չափազանց մեծ բուդ, դե բուդը դա չարիքներից փոքրագույնն է։ Տեսեք, բուդը սովորաբար լինում է խոզի։ Քյուրթան լինում է տավարի։ Խաշլաման լինում է ոչխարի, այսինքն մենք խառնում ենք տարբեր կենդանների տեսակներ, որոնք օրգանիզմի համար ավելի ծանր է մարսել, քան թե սովորական կյանքում մենք դա կանեինք։ Իմիջիալուց շատ քիչ խոհանոցներ կան աշխարհում, որ կարող է միաժամանակ սեղանի վրա դնեն, խառնեն այդքան մսատեսակներ, ոնց որ մենք ենք անում։ Բայց դարդը դա չէ։ Եթե դու գնում ես քյուր, մեր պարտադիր չէ նոր տարվա հյուր գնալը։ Չգնաս, չհարգես, չի լինի։ Պարտադիր պետք է ուտես ու երբ որ ասում ես չէ, ես չեմ խմում, նայում եմ որպես հիվանդի, ասում ես չէ, չեմ ուտում։ Տարապես բացառվում է։ Ամեն դեպքում կա ընկճախտի, գիտեք, համաճարակ, ընկճախտ չի, ստրեսը միշտ էլ դրական է։ Մենք ամբողջ մեր կյանքի ընթացքում տանում ենք ստրեսներ։ Բոլոր ստրեսներն էլ նրանք կոփում են մեզ։ Առանց ստրեսի մենք հակառակը ավելի մեծ խնդրին չենք կարող դիմակայել։ Եվ փառք Աստծո, որ դա կա։ Բայց ամեն դեպքում մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչին։ Եվ 3-4 օրը այս տոների ես համոզված եմ, որ երևի թե 50% տնային տնտեսուհիների մի հատ սպասայփում գերակրում ընտանիքը ասում է, դե եկեք մենք ձեզ հիմա առողջացնենք, վերականգնենք։ Եվ երևի թե ինչքան շուտ ավարտվի այս կտրտած սալատները, օլիվիեները, մարդիկ կա, որ 7 օրով օլիվիե են պահում, այդ սալատը եթե երկրորդ օրը չկերա, երրորդ օրը պետքա թափես։ Լավ, մի քիչ խոսենք նյարդաբանական խնդիրներից։ Այդ տոնական ինչ հիմնական ինչ խնդիրներ են առաջացնում, ինչ ստրես է մարդու համար։ Ստրես չի, որովհետև երևի թե տրադիցիոն լավագույն տոնը, որ մենք տոնում ենք, դա նոր տարին է եւ Սուրբ Ծնունդն է։ Եվ տեսեք, դուրսը ցուրտ է, ջուն է, մռայլ է, բոլորի տները զարդարված են։ Անգամ տեսեք դուք 1, 2, 3, 4 հատ տոնածառ ունեք տարբեր խաղալիքներով։ Դա պատահական չի, մարդիկ հնարել են ձմեռվա ցուրտը գեղեցկացնեն, որպեսզի տուն գաս ու ստանաս տոնի տրամադրություն։ Ամենաաղքատ չկա, որ ընտանիքն էլ գոնե մի հատ տոնածառի խաղալիք դնում է, գոնե ինչ-որ մի բան սեղանի վրա դնում է, եւ դա ինքը իրեն բերում է տոնի։ Այդ ստեղծված տոները իմիջիալուց մի անգամ խոսում ենք, ձեր հետ ենք խոսում, որ տեսեք հենց աշնանային եղանակը սկսվում է, եվրոպական տոները սկսվում են, Oktoberfest-ն է սկսում, հետո Thanksgiving-ն է սկսում, այսինքն մշտական տոներ, ինչի որ մարդիկ հակառակը չընկճվեն։ Ցուրտ եղանակին կարողանան վայելել։ Տեսեք, մեզ դեռ լավ տոներ են սպասում։ Սուրբ Սարգիս է մեզ սպասում, Վալենտին է սպասում, Մարտի 8 է սպասում, այս ամսվա վերջ։ Այդ նայածում համար է սպասում։ Տղամարդկանց համար այդ մի ամսակը այդքան էլ սպասել չի։ Մենք էլ չէ, կատակում ենք իհարկե։ Ասեմ, հունվարի 28-ի մեր բանակի տոնն է սկսում, մեր տղաների տոնն է սկսում։ Ուրեմն հակառակը մեր տոնն է ավելի շուտ սկսում, քան թե եւ ասելով բանակի տոնը, տեսեք, երեխաները որ գնում են բանակի դրանց
Օրմաստատս խոսք ուներ, ասում էր խաղաղության զինվոր լինի։ Իսկապես թող է բոլոր երեխեքը լինեն խաղաղության զինվոր։ Պարոն Մամելյան, ձեզ ամեն շատ ինչ խնդիրներով են դիմում։ Տարածված Ինձ հարցեր եք տալիս։ Ցանկացած, բայց ամենաշատը գիտեք շռայլությունը հիվանդանալ գոյություն չունեցող հիվանդություններով։ Վայ։ Իրականում նևրոզները, երբ որ կյանքի սիտուացիան փոխելով մարդ կարիք չունի բուժման։ Եվ շատ հաճախ, երբ որ իմ երիտասարդ գոլեգաների ռեզիդենտների հետ քննարկում եմ, ասում եմ, տեսեք, եթե մենք կարողանայինք ապացուցեինք այս աղջկան, որ իրան ավելի ձեռատալի ապրի առանձին, եւ իր խնդիրները կլուծի, իսկ մենք դեղ ենք տալիս։ Բաժանվի իր ծիրան ամուսնուց եւ մենք դեղ ենք տալի, որ նա ուղղակի էլի շարունակի հանդուրժել այդ ամեն ինչը։ Բայց դա էլ մի ուրիշ հոգեբանական խնդիրների կառաջացնի գուցե։ Հոգեբանական չի, սոմատիզացիա է ենթարկվում, այսինքն մարդ գալիս է գլխացավով, մեջքի ցավով, ցավ, ամենաշատը ցավ։ Ցավը այսօր մեծ խնդիր է եւ ցավի հասկացողությունը նյարդաբանական լինի, սոմատիկ լինի, ցանկացած։ Գիտեք, շատ բժիշկներ չեն էլ պատկերացնում, թե սրա մոտեցում ինչպես պետք է լինի։ Աշխարհում մի հատ նոր ուղղություն է գնում ալգոլոգիա, ցավաբանություն, որը իսկապես քննարկում է բոլոր ցավի պատճառները։ Իսկ հետաքրքիր է, տղամարդիկ են ավելի շատ ցավով տարապում, թե կանայք։ Ասեմ այսպես։ Ճիշտ է, բարձ է պատասխանը, բայց ամեն դեպքում ասեք։ Ուժեղ սեռով է։ Իհարկե կանայք։ Դե, պատասխանը տվեցինք։ Կանայք ավելի շատ ցավին դիմակայում են։ Ահա։ Ավելի շատ։ Իսկ Էս իմ համար էր, շնորհակալություն ենք, թե Վարդվին է պատրաստել ամեն առավոտ տրամադրությունս բարձրացնում է, թե չգիտեմ ինչ է խառնում մեջ։ Վիագրաբան չեք խառնում։ Բարի։ Ամեն դեպքում որ խոսում ենք ընկճախտից դեպրեսիայից, իրականում շատ շահարկում ենք այդ բառերը, բայց դա պաթոլոգիա է, չեմ կարծում որ այդքան հիվանդ մարդ կա մեր։ Իրականում փառք Աստծո։ Գիտեք, դուք առավոտը հեռուստացույցի եթե մեկը նայում է, տալիս եք լավ տրամադրություն։ Եվ այդ տրամադրությունը մարդ պետք է ինքը իր մեջ արթնանա, միշտ խորհուրդ եմ տալի, առողջ ապրելակերպը մտնում է ցնցուղի տակ, ոնց որ լվանում է գիշերվա կուտակված այդ բացասական էներգիան։ Երջանկությունը, երբ որ առավոտյան հաճույքով գնում ես աշխատանքի, եւ երեկոյան հաճույքով վերադառնում ես ընտանիք։ Եթե այս երկու բաղադրյալը իրականում կա, ուրեմն մարդ երջանիկ է։ Շատ հաճախ մարդիկ ասում են, այն ժամանակ չգիտեի, որ երջանիկ եմ, այ հիմա եմ հասկանում։ Ախր այդ երջանկությունը ձեր ձեռքերում է, բոլորի ձեռքերում է։ Բողոքել քիչ, որ բողոքենք, ինչ է փոխվում։ Այսինքն մոտեցումներն է պետք փոխել այդ ամեն ինչին։ Մի բացարձակապես ճիշտ եւ դաստիարակությունը պետք է փոխվի։ Եկեք մոտեցումների մասին խոսենք կարճատև գովազդային դադարից հետո։ Ուժեղ սերը էլի իրան ասած։ Անցամյաձեն, գովազդ։ Կրկին ողջույն, մենք գովազդի ընթացքում հաղթահարեցինք բոլոր խնդիրները, նևրոզները, տրամադրությունը բարձր է, որովհետև մեր հյուրն է Հովհաննես Մանվելյանը։ Եվ մենք գովազդից առաջ ձեր խոսալուց ես հասկացա, որ պետք է ուղղակի մոտեցումը փոխել հիվանդություններին եւ չգիտեմ։ Միանշանակ, բա ոնց։ Խոսում ենք իսկապես, տեսեք, մենք դարձել ենք անկախ մեզանից ակնկալում ենք վատ լուրերը։ Նույն հեռուստատեսությունը ոչ մի անգամ չի ասի breaking news-ի մեջ, որ այսպեսի մի լավ բան պատահեց, այսպեսի մի բան, չէ՞։ Մենք լսում ենք տերորիստները պայթացրեցին դպրոց, տերորիստները գրավեցին մի մարդու, տերորիստները այսպեսի ինքնաթիռ ընկավ, այսինքն մենք ակամա ակնկալում ենք վատ լուրեր։ Մեզ այդպես դաստիարակում է հեռուստատեսությունը։ Եվ երբ որ կարծում ենք, որ ընդամենը 2 հոգի է զոհվել, ասում ենք, չէ, դե լավ, էս ոչինչ։ Այսինքն մենք դառնում ենք հանդուրժող վատ լուրերին։ Բայց դա են պահանջում, չէ՞, լուր լսողն էլ դա է պահանջում, հեռուստադիտողը, որտեվ հետաքրքիր է մի տեսակ։ Տեսեք, մենք տարբեր բան ենք դուրս գալի, բանակները մենք եւ չեմ կարծում, մարդ կարիք ունի լավ լուրերի, մարդ կարիք ունի իսկապես գեղեցիկի եւ պետք է դա կարողանանք դաստիարակել։ Տեսեք, պայմանական հակադրվենք, որ հասկանանք որն է։ Իհարկե, բայց ամենայն դեպս ես չեմ կարծում, որ դեռ 50 տարի առաջ մարդիկ ակնկալում էին, որ ցանկացած լրատվական միջոցները պետք է անպայման վատ լուրեր ասեն։ Եվ մենք սկսում ենք վատաբանել ինքներս մեզ։ Ցավոք սրտի, տեսեք մեր հաջողությունները, այն մեր երիտասարդները շախմատի չեմպիոն են դառնում իսկապես տոն, հպարտանում ենք։ Մեկը գնում է ստանում է մրցանակ, կարող է անգամ չլուսաբանվի։ Բայց ուղարկելուց էլ այդքան լավ չենք ուղարկում գնացողին։ Որտեղ որ վերադառնում են մրցանակներով, մերն է։ Կամ արտերկիր է ներկայացնում հայը, ուրեմն շատ լավն է, բայց հենց տեղա այնտեղ չեն դնում։ Իրականում այդպես էլ չի։ Ես սիրում եմ մեր ժողովուրդը, գիտեք, երևի թե
ժամանակն է, որ արդեն մենք չտառապենք, այլ սկսենք վայելել։ Ժամանակն է, որ մեր երկիրը դառնա իսկապես ծաղկուն մի այգի։ Եվ բոլորս պետք է դա անենք, որ քշում ես ճանապարհի կողքերը ամբողջովին ծառեր են աճած, բայց 5 մետր ենքով արդեն ամայի է։ Ինչ էր խանգարում, այդ ծառը մեկա ջրող չկա, 4-ը ծառել եւս տնկել, կաճի, կանաչի։ Լավ, իսկ ձեզ հենց այդ վայելելը մենք գիտենք, մեր ազգը սովոր է վայելելուն, տոներ են, արձակուրդ ունենք, ոնց որ թե շատ ավելի խմել, քնել, ուտել, խմել, քնել։ Դա կարող է հանգստանալու ինչ-որ մի ձև հանդիսանալ։ Ես հույսով եմ, որ հիմա որ անցու դարձը շատացել է, մարդիկ գնում են արտասահման եւ տեսնում են ուրիշ ազգերը ոնց են հանգստանում, առողջ են հանգստանում։ Գնում են ամենայն դեպս սպորտային ակտիվություն կա, միայն ուտելու մեջ չի ուրախությունը։ Մենք հաճախ չարախոսող ազգ ենք համարվում, որովհետև երբ աշխատանքի ես մտնում, եթե հարցնես ոնց եք, միանգամից վատ բաներն են պատմում։ Աստված չանի, եթե մեկն էլ ասի լավ եմ, կասեն այս նոր լացելու ձև է սովորել։ Շրջապատը այս ստրեսի համար ինչ դեր է խաղում։ Մենք սովոր չենք թե լավ բաներ ասել, անդադ դրականը խոսել։ Ցավոք սրտի, այո։ Եվ սովորել չենք կամենալ լավը։ Հա, անդադ ասում վախում ենք աչքով տալ կամ իսկականից վատ բաներ։ Երբ որ սովորենք ուրախանալ հաջողություններով, իրար հաջողություններով, երբ որ սովորենք մի բանի, որ ցանկացածի հաջողությունը իմն է, երբ որ տեսնում եմ տաղանդավոր երեխա, ակամա ինձանից հուզում եմ, որովհետև հասկանում եմ, որ սա մեր ապագան է, եւ այս տաղանդավոր երեխան կլինի նա գիտնական, երգիչ, պարող, ինչ ուզում է, նկարիչ, ամենայն դեպս մեր պայծառ ապագայի մի մասն է լինելու։ Եվ եթե ձեր պես, իմ պես, մնացածի պես բոլորը սկսեն տեսնել լավը, անգամ ընկեր ունեմ ասում ամեն առավոտյան որ զարթնում ես, պետք է ասես փառք Աստծո, որ այսօրն էլ սկսվեց իմ համար։ Այդ հետո սկսենք մտածել, գնահատել մեր ամեն օրվա օրը, գոյությունը, մենք կհասնենք հաջողություններ, ես վստահ եմ ասում։ Շատ անգամ ճանապարհին այդ ամեն ինչը կոտրվում է, ինչի համար, որ երբ որ երեխային հարցնում ես, ինչ ես ուզում դառնալ, չեմ տեսել մի երեխա, որ ասի, դե մեծանամ մի գործ գտնեմ, ընտանիքս պահեմ։ Բոլոր երեխաները մեծ բաներ են երազում, մեկը օդաչու է երազում, մեկը ֆուտբոլիստ, մեկը չգիտեմ ինչ, բայց գալիս է մի տարիք, երբ որ երեխայի մեջ չգիտես ինչի կոտրվում է այդ ամեն ինչը։ Երեխաները թող ունենան բարձր ձգտումներ, որ գնան դեպի իրենց ձգտումները։ Ավելի հետաքրքիր բան ասեմ, որ գնում են այն թուղթ նայողների մոտ եւ այլը, ասում են անցյալ կյանքում ով եմ եղել, ոչ ոք անցյալ կյանքում չի եղել բանվոր, շինարար, բոլորը եղել են կամ թագավոր կամ թագուհի, չէ՞, տենց չի, այսինքն ինչ որ ցանկություն կա, ինչ որ մի բանի հասնելու, է լավ է, թող լինի։ Եվ եթե ունես ձգտում, պետք է գնաս ի կատարումը։ Այ շատ հաճախ իմ մոտ եկող երիտասարդներին խորհուրդ եմ տալիս կարդալ Գոյելոյի գիրքը Ալքիմիկոսը, դիր մի խնդիր եւ հասցիր դրան։ Դիր նպատակ, կատարիր այդ նպատակը։ Այնպես չի որ դառնալ Եգիպտոսի նախարար կամ նախագահ, չէ, իրականացվող բան։ Բայց շատ պետք է սրտան ցանկանաս, եւ եթե իսկապես սրտան ցանկանում ես, գերբնական ուժերը հաստատ նպաստում են դրան։ Այդ ցանկության երևի թե պակասն է, որ մենք խոսում ենք նրա մասին, որ բան չի փոխվում, մենք շատ մռայլ ենք, բայց իրականում տիկին մի անգամ փորձեց երևի թե իրեն կարծիքով ինձ ցավ պատճառ, ասեց ատում եմ այդ կեղծ ամերիկյան ժպիտները։ Վայ։ Ես որ սիրում եմ, թեկուզ անկեղծ լինի, բայց ժպիտները։ Ես էլ ասեցի այդ ազնիվ թարախ կաթացող մեր հայկական դեմքերը ձեզ ավելի հաճելի են։ Մռայլ դեմքերով նայում են երկու վարորդ նեղ փողոցում իրար հանդիպում են, տեսեք մի հատ իրանց հայացքները ատելությամբ լի իրար չեն ճանաչում, մեկը ճանապարհը զիջելու է, բայց որ ավելի մռայլ էր նրան է զիջելու։ Իսկ եթե ժպիտով անես նույն բանը, ընդհանրապես խնդիր չի լինի։ Այ լավ տրամադրությունը բերում է նրան, որ մենք կարողանում ենք անտեսել մեր ցավերը, մեր հիվանդությունները։ Բացարձակապես առողջ մարդ գոյություն չունի։ Կատակում են, ասում են կա վատ հետազոտված, այսինքն, բայց ինչ անենք, ամեն օր բողոքես, ասես գլուխս է ցավում, մեջքս է ցավում, ոտքս է ցավում, փորձիր 1-2 օր անտեսիր, փորձիր զբաղվի սպորտով։ Կյանքիդ մեջ մի բան փոխիր եւ դա օգնում է։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել ձեզ լավատես լինելու համար, մեր օրը եւս զարդարեցիք, լցրեցիք, կարծում եմ շատ հերթադիտողներ ձեզ լսելուց որովհետեւ գիտեք դուք իսկապես լավ գործ եք անում։ Այս գործը, որ դուք անում եք, մարդկանց տալիս եք լավ տրամադրություն, առավոտյան։ Ճիշտ է, ես զարմանում եմ այս ժամին աշխատող մարդը չի կարող ձեզ տեսնել, բայց ամենայն դեպս մարդիկ, որ տան հոգսով են զբաղված եւ լսում են ձեզ,
հետո սա քննարկվելու է հաստատ եւ դուք իսկապես ձեր ժպիտներով, ձեր լավ տրամադրությամբ մի երևի թե հանրապետության կեսին դուք եք տալիս լավ տրամադրություն։ Ամեն դեպքում մեզ էլ հեշտ չի, բայց փորձում ենք ամեն դեպքում։ Եվ ձեր մոտ ստացվում է։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, ժպտացեք, առողջ եղեք, լավատես եղեք, հավատացեք ձեր ուժերին։ Բոլոր վատ բաներին մոտեցումները փոխեք, լավ բաներ մտածեք, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բայց եթերը շարունակում է լավ երաժշտությամբ։ Կհանդիպենք վաղը ցտեսություն։